Ողջույն ցելի հետևորդներ, կրթությունը ներսից թողարկման 14-րդ թողարկումն է արդեն, դուք գիտեք, որ Dasaran կրթական կենտրոնը մի քանի ամիսներ առաջ ստեղծեց նաև այս հարթակը, որի նպատակն է խոսել, թե ինչպիսի խնդիրներ մենք ունենք կրթական համակարգում եւ ինչպես ենք տեսնում դրանց հնարավոր լուծումները եւ հարթակի միջոցով փորձում ենք նաեւ մեր եւ կրթության ոլորտով հոգատար եւ սրտացավ մարդկանց, ինչպես նաեւ իրական իմպլեմենտատորների եւ սպառողների ձայնը ավելի շատ հասանելի դարձնել հատկապես քաղաքականություն մշակողներին, փորձելով ել ավելի օգտակար լինել մեր երկրի զարգացմանը։ Այսօր մենք խոսելու ենք ֆիզիկական կրթությունը դպրոցներում եւ առօրյայում։ Հատկապես երբ այսօրվա մեր կրթության նախարարությունը արդեն կոչվում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն, մենք խոսելու ենք ֆիզիկական կրթությունը դպրոցներում եւ ուզում ենք հիմնականում հասկանալ, թե ինչքանով է այն իրականացվում կամ ինչքանով է այն անտեսված, ցավոք իմ սուբյեկտիվ տեսանկյունը, ինչպես նաեւ որպես ով 13 տարի է կրթության ոլորտում է աշխատում եւ համագործակցում է Հայաստանի եւ Արցախի հանրակրթական բոլոր դպրոցների հետ, ցավոք սրտի պետք է փաստեն, որ ֆիզիկական կրթությունը իսկ դպրոցներում ավելի հայտնի ֆիզկուլտուրա առարկան շատ անտեսված է վերջերս եւ հիմնականում այդ առարկան չի իրականացվում տարբեր պատճառներով եւ հենց այդ մասին ենք այսօր ուզում խոսենք, հատկապես ինչու այս ժամանակաշրջանում, որովհետև պանդեմիայի ժամանակահատվածում կարծես բոլորս եւս մեկ անգամ վերարժևորեցինք առողջություն հասկացողությունը եւ սկսեցինք ել ավելի ուշադիր լինել սեփական առողջությանը, իսկ սեփական առողջությանը եւ առողջ լինելու գրավականը դա հենց երիտասարդ փոքր ժամանակից դպրոցական դեր մանկապարտեզից արդեն ներարկել մարդու մեջ առողջ ապրելու եւ սպորտի հանդեպ սերը։ Կարծում եմ սա շատ ճիշտ ուղղություն կլինի, այսօրվա մեր հյուրերին եմ ուզում ներկայացնեմ, որոնց քիչ հետո միանալու ենք, այսօրվա մեր առաջի հյուրը կլինի բոլորիս կողմից շատ ճանաչված եւ սիրված սպորտային մեկնաբան Կարեն Գիլոյանը, երկրորդ մեր հյուրը կլինի Իմ քայլը հիմնադրամի գործադիր տնօրեն Հովհաննես Ղազարյանը, այսօր մենք նաեւ հնարավորություն ենք ունենալու կապ հաստատել Միացյալ Նահանգներ եւ առաջի մեր զրուցակիցը կլինի Միացյալ Նահանգների Մասաչուսեթս նահանգի Բոստոն քաղաքից տեխնոլոգիական ուղղվածության մասնավոր բաժնեմասնակցային ոլորտի ավագ մասնագետ Նատալի Գույումջյանը եւ ԱՄՆ-ի Միացյալ Նահանգների Նյու Յորք քաղաքից գրող Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի COAF թղթակից Նյու Յորքի ավագ դպրոցի ծրագրերի համակարգող եւ անգլերենի ուսուցիչ Սամուել Արմենի հետ, ահա մեր զրուցակիցները ովքեր են լինելու, գիտեք, ասում են միջազգային առողջապահական կազմակերպությունների գնահատմամբ առողջ ապրելակերպի ձևավորումը հիվանդությունների կանխարգելման ամենաարդյունավետ միջոցներից է։ Ես այս առումով ամբողջությամբ համաձայն եմ եւ ուզում եմ խնդրեմ, որպեսզի մեր տեխնիկական թիմը օգնի հիմա ինձ միանալ սպորտային մեկնաբան Կարեն Գիլոյանին, ում հետ միասին կսկսենք այսօրվա թեմայի շուրջ մեր զրույցը։ Տեսնենք հիմա Ահա, ես արդեն տեսնում եմ պարոն Գիլոյանին։ Բարև ձեզ։ Պարոն Գիլոյան, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Լավ եմ, շատ դուք ինչպե՞ս եք։ Մենք էլ ենք լավ, հուսով եմ առողջ եք եւ այս դժվարին օրերին կարողանում եք խուսափել COVID-19-ով վարակվելուց։ COVID-ից այո, ավելորդ քաշ հավաքելուց այդքան էլ չի ստացվում։ Այո, մեկը մյուսի հետ կարծես ուղիղ կապված են, հատկապես որ շատ ավելի փակ ենք մնում, այսպես ասած, քիչ ենք դուրս գալիս։ Պարոն Գիլոյան, ուզում եմ նախ եւ առաջ շնորհակալություն հայտնել ձեզ, որ ժամանակ եք գտել միանալ կրթությունը ներսից հարթակին եւ միասին քննարկենք իմ խորին համոզմամբ շատ կարեւորագույն թեմա ֆիզիկական կրթությունը դպրոցներում եւ առօրյայում։ Ես գիտեմ, որ դուք արդեն մի ամբողջ կյանք սպորտի մեջ եք, տիրապետում եք բազմաթիվ ոլորտների, շփվում եք պրոֆեսիոնալ քանի տարի 25 տարի անլայն հեռուստատեսություն։ Այո, եւ շփվում եք պրոֆեսիոնալ մարզիկների հետ
Եվ վստահ եմ ձեր հավաքած եւ կուտակած գիտելիքն ու փորձը այսօր շատ օգտակար կարող է լինել։ Շնորհակալություն ձեզ ժամանակ գտնելու համար։ Պարոն, ես եմ շնորհակալ, որ անդրադառնում եք այս թեմային, որը իսկապես շատ ցավոտ է, եւ այս թեման վաղուց ես եմ քննարկման թեմա դարձրել պարբերաբար իմ տարբեր հաղորդումների ժամանակ։ Ցավոտ է իսկապես ու բուժման լուրջ կարիք ունի, շատ արագ է պետք գտնել։ Ուրեմն խնդիրը հետևյալն է, այսօր առանց դրան էլ մարդիկ երեխաները ամբողջովին ընկղմված են ժամանակակից տեխնոլոգիաներում ու առանձնապես սիրով չեն գնում ֆիզիկական վարժությունների, չգիտեմ, սպորտի եւ այլն։ Որպես այս թեման շատ արագ լուծվի, նախ եւ առաջ սա այսպես համալիր ծրագիր պիտի մշակվի։ Ֆիզիկական, կուլտուրայի հայկական պետական ինստիտուտից սկսած սպորտի, կրթության ու մշակույթի սպորտի նախարարության հետ, չգիտեմ, դպրոցների հետ, կարճ ասած, բոլորը պիտի համագործակցեն, որ այս թեման հնարավոր լինի անել օրակարգային թեմայից, այսինքն խնդրի լուծումը գտնել։ Դահլիճները շատ վատ վիճակում են, դպրոցների 90%-ում դահլիճները սարսափելի վիճակում են, ֆիզկուլտուրայի ուսուցիչներ գրեթե չեն ուզում մարդիկ դառնալ, ֆիզկուլտուրայի դասերը եթե կան էլ մարդիկ ուսուցիչները այլ առարկաների ուսուցիչները իրենց առարկաներն են ուզում այսպես դրա հաշվին առաջ տանել, շատ լավ է, կրթվելը ուղեղով հնարաշալի է, բայց հիվանդ մարմնում առողջ հոգի չի կարող լինել, չէ՞, ու բանից ասված բան է։ Պիտի առողջ լինենք, որ կարողանանք։ Կտակ ֆորմատը պահպանելու համար ես հարցերը տամ եւ հարցերի շրջանակներում պատասխանենք, ես վստահ եմ, որ դուք շատ ասելիք ունեք։ Այ օրինակ, տեսեք, ես երիտասարդ ժամանակ պրոֆեսիոնալ գիմնաստ եմ եղել։ Եվ իմ մեջ պրոֆեսիոնալ սպորտի հանդեպ ընդհանրապես սերն արթնացրել է իմ հայրը։ Այ ուզում եմ ձեզ հարցնեմ նաև, ինչքանով է կարևորվում ֆիզիկական կուլտուրայի եւ առողջ ապրելակերպի դերը մեր կրթական համակարգում։ Իրականում, եթե արժևորվեր ու կարևորվեր, ապա դպրոցներում առարկան խնդիր չէր ունենա։ Եթե խնդիրը կա, ուրեմն պատշաճ մակարդակով չի կարևորվում։ Ուրեմն խնդրի լուծմանը հետամուտ չեն մարդիկ։ Ուրեմն այսպես իրենց ձեռ է տալիս ու նորմալ են համարում, ինչը իրականում շատ աննորմալ է։ Երեխան պիտի վազիր, երեխան պիտի օփի մարմինը, ուղիղ ողնաշար ունենա, զարգացած մկաններ ունենա, սկալիոզով ծռած, չգիտեմ, վատ ֆիզիկական վիճակով երեխան հետագայում չի կարող առողջ լինել, իսկ մարդը որ առողջ չէ, ուրիշ բանի մասին չի կարողանում մտածել։ Իսկ սա ես նաև, քանի որ աշխատում եմ Հայաստանի Հանրապետության դպրոցների հետ արդեն երկար տարիներ, ինչպես նաև Արցախի, ցավոք սրտի պետք է փաստեմ, որ մեծամասամբ դպրոցները նաև չունեն պայմաններ, այսինքն ֆիզկուլտուրայի դահլիճները շատ վատ վիճակում են, սա էլ պատճառներից մեկն է, ինչի այդքան լուրջ չեն մոտենում դպրոցում ֆիզիկական կրթությանը, այ ձեր կարծիքով սա պատճառ է, թե սա հետևանք է։ Պատճառահետևանքային կապը միշտ կա։ Հետևանք է, որովհետև շատ տնօրեններ դպրոցների հրաշալի համակարգչային կաբինետներ են սարքում ու գումար են խնայում դահլիճի կահավորմանը։ Պատճառը, որովհետև երբեմն լավ կահավորված դահլիճ ունեցող դպրոցներով էլ այլ խնդիր կա, այդ դահլիճները նպատակային չեն օգտագործվում, զանազան այլ ավելի լավ է, ասենք, վարձով կտան մի կարատեի խմբակի կամ, չգիտեմ, ինչ-որ մեկ այլ խմբակի, քան թե այնտեղ դասերը կանցկացնել։ Լուրջ չեն վերաբերում, ֆիզկուլտուրա առարկան անլրջության է մատնված։ Չի կարելի այդպես ապրել։ Ես չգիտեմ, մենք որ փոքր էինք, դասացուցակում, որ ֆիզկուլտուրա էինք կարդում, ուրախանում էինք ու հանկարծ Աստված մի արածը մեկը փորձեր այդ առարկան բան չանել։ Չգիտեմ, հիմա շատ հանգիստ ասում են դե լավ, բան արա համակարգչային սենյակում կամ մաթեմատիկայի կամ պատմության սենյակում ավելի լավ է այդ դրանք սովորի, հիմա ինչ կարևոր է արագ կվազես, թե կբարձրանաս ճոպան կամ չես բարձրանում։
Բայց իրականում այդպես պիտի չլինի, իրականում խնդիրը պիտի արտադիր, չգիտեմ, շախմատը մտցրինք շատ լավ արինք, երաշալի է, շախմատը ուղեղ է կրթում, բնավորություն է կրթում եւ այլն, բայց չլինի, որ մյուս ֆիզիկական առարկայի հաշվին դա լինի։ Նորից եմ ասում, եթե մարդը հիվանդ է, նվաղ է, ծուռ է, շիտակ չէ, ուրեմն այդ մարդը դրանցով ուղեղը դրանց պիտի մտածի ինչպես անել, չծավի մի տեղը։ Մարդը սկսում է նորմալ մտածել, երբ որ ինքը առողջ է։ Համաձայն եմ։ Պարոն Գիլոյան, գիտեք, արդարացի լինելու համար նաև պետք է ասեմ, որ ոչ միայն դպրոցի պայմանները, այլ նաև շատ հաճախ ծնողներն են հրաժարվում, ցանկություն չունեն, որպեսզի իրենց երեխաները ակտիվ մասնակցեն սպորտային ֆիզկուլտուրա առարկային, վազեն տարբեր պատճառաբանումներով, առողջական, փոխնորդ շորեր ուղարկելու եւ այլն, այսինքն սա ոչ միայն դպրոցի խնդիրն է, այլ ընդհանուր առմամբ հասարակության, կարծես, գիտակցության եւ հասարակության սպորտի հանդեպ ունեցած վերաբերմունքի խնդիր է նաեւ։ Իհարկե, գիտեք, չգիտեմ, հրաշալի է, երբ մարդ ուզում է հիգիենա պահպանել ու ֆիզիկական հարժություններից հետո ցնցող ընդունել։ Բայց ներողություն, մեր ժամանակ այդ պայմանները չկային եւ մենք շատ լավ մյուս դասերին գնում էինք, հիմա մի քիչ էլ քրտնած, մի քիչ էլ բան, բոլորս էինք այդպես, հիմա բոլորս էլ հասկանում էինք, որ նոր ենք բասկետբոլ կամ վոլեյբոլ խաղացել, նոր ենք ցատկել, նոր ենք պարան բարձրացել, հիմա բան բարձրացել։ Հիմա դպրոցը հետո էլ բուհերում նույն բանն է։ Ինձ շատ ծանոթներ բարբերաբար զանգում ու խնդրում են, որ միջամտեմ, որ իրենց աղջիկը, հատկապես աղջիկներին է աղջիկների մասնակցը, չգնա ֆիզկուլտուրայի, ասում են, քեզ ճանաչում են, դասախոսին խնդրի չգնա, ասում եմ, ինչի չգնա, դե հետո չի հասցնում ցնցուղ ընդունել, դե հիմա աղջիկ է բան, ասում եմ, բայց մյուսները ո՞նց են անելու։ Այն մյուսները աղջիկ չեն, այն մյուսներին մայրցիկներ են, այն մյուսները չեն ուզում մաքուր լինել։ Այստեղ վերաբերմունքն է ուղղակի։ Ուզում ես, թե չես ուզում։ Մնացածը բոլորը մտածածին ու հնարովի խնդիրներ են։ Եթե դու ուզում ես դա անել, ուրեմն կգտնես ձևը կանես։ Հիմա ոչինչ մի ժամ հետո կընդունես ցնցուղը, դրանց բոլորակը չկանգնեց արեկակի շուրջ պատտվել։ Ուղղակի պետք է ուզել, ցանկանալ, հասկանալ, որ այդ ֆիզիկական ակտիվությունը դնում է լավ վիճակի եւ այդ լավ վիճակում գտնվող մարդը համ տրամադրություն ունի, համ խանդավառություն ունի, համ էլ նպատականողվածություն ունի։ Հակառակ պարագայում այդ մարդը մտածում է իր ֆիզիկական արատների մասին։ Պարոն Գիլոյան, ձեր կարծիքով սպորտը երեխայի հատկապես կյանքում ձևավորման process-ի ընթացքում, չեմ ասում ընդհանրապես մարդու, երեխայի կյանքում այն ինչպիսի հատկանիշներ եւ հմտություններ է դաստիարակում։ Պարոն Ալոյան, գիտեք, ընդհանրապես մենք հատկապես երբ ունենք այսպիսի հարևաններ եւ այսպիսի քաղաքական վիճակ, անընդհատ խոսում ենք, որ բանակում բանակ գնացող զինվորը պիտի առողջ լինի, որ կարողանա լավ ծառայել եւ այլն։ Բոլորս միայն խոսում ենք։ Մեզ համար ֆիզկուլտուրան պիտի լինի առաջին ելյակում պարտադիր առարկաների, որովհետեւ մենք ամեն խնդիր պատերազմում ներգրավելու ամեն վարքյան այդ խնդիրն ունենք, որովհետեւ մեզ պետք է առողջ սերունդ, որովհետեւ երբ որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Անգլիայի լորդերի պալատում քննարկում էին ծախսերը կրճատելու, չկրճատելու խնդիրը, երբ որ ասին ֆիզկուլտուրայի հետ սպորտի հետ կապված ծախսեր կրճատել, Ուինստոն Չերչիլն ասաց, այդ դեպքում էլ ինչի ենք պատերազմում մենք։ Եթե մենք առողջ չենք լինելու, հետո հիվանդ ենք լինելու, այդ պատերազմը հաղթենք թե չհաղթենք, էլ մեզ կարևոր չի։ Հասկանում եք, իսկ մենք հնարում ենք այդ խնդիրները իրականում, այդ խնդիրները բոլորը լուծելի խնդիրներ են, եւ դաշտերը կարելի է նորոգել, եւ ուհերում կարելի է լավ պայմաններ ստեղծել, պարզապես պիտի ցանկանալ դա անել։ Իսկ մեզ մոտ արդեն մտել է, որ դե դրա հիմա քրտնացող չեմ գնա, լավ դե հիմա ֆիզկուլտուրա փայլեմ մի քիչ, հետո փողը կտամ տրենաժերով վարժասարքերի օգնությամբ տեղը կբերեմ, բայց այդպես չի լինում։ Հիմքը պիտի ճիշտ դնել, ֆիզկուլտուրային պիտի գնալ, որ հետո կարողանալ մնացածը զարգացնել։ Ամբողջությամբ
Համաձայն եմ, իմ կողմից էլ ձեր թույլտվությամբ ուզում եմ ավելացնել, որ իմ անձամբ իմ կյանքում սպորտը մի քանի հատկանիշներ դասյարակեց, որոնք ինձ ամբողջ կյանքում են օգտակար եւ բոլոր ոլորտներում, ինչպիսին կամքն է առաջի հերթին, երկրորդը դժվարություններից չխուսափելու եւ անընդհատ հաղթահարել փորձելու հատկությունը, երրորդը, որ ես կարող եմ նույնպես իմ մասով ասել, սովորեցի նաև անհրաժեշտության պարագայում պարտվել, ինչը նույնպես դժվարություն է յուրաքանչյուր մարդու համար, սովորել նաև պատվով պարտվել։ Չորրորդը սպորտը ինձ մեջ օրինակ դաստիարակեց, ասում են, չէ, ասում են լավ ըմբիշը նա չի, ով ամենաուժեղն է խփում, այլ ինչքան խփում են, նորից վեր է կանում կանգնել, ինձ սովորեցրեց դիմանալ կյանքի տարբեր ոլորտների հարվածներին, երբ որ քեզ կյանքը կարող է հարվածել, իսկ դու նորից ու նորից ոտքի ես կանգնում դեպի քո նպատակասլացությանը, քո ձգտումներին, կարծում եմ սպորտը իրականում երեխայի մեջ կարող է դաստիարակել այնպիսի հատկանիշներ, ինչպիսին նրան կարող է օգնել հետագայում ամբողջ բոլոր ոլորտներում, ներառյալ բիզնեսում։ Համաձայն եք այս առումով։ Իհարկե համաձայն եմ, որովհետև սպորտը, ինչպես դուք նշեցիք, դեպի հաղթանակ տանող ամենակարճ ճանապարհն է։ Սպորտի միջոցով ես դու հասկանում հաղթելու բերկրանքը։ Երբ որ դա արդեն հասկանում ես կյանքում, դա տեղափոխում ես նաև այլ ոլորտներ եւ կարողանում ես ուղիղ գծով գնալ դեպի հաղթանակ։ Հակառակ պարագայում հենց խնդիր է լինում, դու չգիտես ինչպես պայքարել այդ խնդրի դեմ, որովհետեւ դա քեզ չեն սովորեցրել։ Դու չես խաղացել, դու չես մրցել, դու չես փորձել առաջինը լինել, դա չգիտես ինչ բան է, շատ հանգիստ հենց ոչնդոտ հետ ես քաշվում, փորձում ես ուրիշ ճանապարհ գտնել շրջանցելու, շատ հաճախ այդ շրջանցող ճանապարհը շատ երկար է լինում, դու տեմպ ես կորցնում, դու արագություն ես կորցնում եւ բնականաբար ժամանակ ես կորցնում։ Ու որպեսզի դու պատրաստ լինես այդ ամեն ինչը արագ կազմակերպել, ճիշտ գնալ, ախտել, կամ ունենալ չթուլանալ, չկոտրվել, ուրեմն պիտի փոքրուց մեջդ կրտես դա։ Իսկ լավագույն կրթելու ձևը դա խաղերն են, սպորտն է ու սպորտային հաղթանակները։ Այո։ Պարոն Գիլոյան, նաև մի փոքր համեմատական, տեսեք, երբ ինձ հայրս որոշեց ստանել սպորտի, իհարկե դեռ դա սովետական ժամանակաշրջանն էր, բայց այնուամենայնիվ այն ժամանակ սպորտային կենտրոններում ազատ տեղ գտնելը բավականին բարդ բան էր, այսինքն հագեցված էին մարզասրահները։ Այսօր կարծես հակառակը, մի բան էլ խնդիր ունեն տարբեր սպորտաձևերը եւ մարզասրահները ռեկրուտանելու երեխաների, որպեսզի գան այս ու այն սպորտաձևով զբաղվել։ Հիմա ձեր կարծիքով այդ դպրոցում սպորտային ֆիզիկական կրթության խթանումը, ակտիվացումը ուղիղ կապ կունենա հետագայում նաև ոլորտի մասնագիտությունների ընտրության հարցում։ Այսինքն երեխան դպրոցում արդեն հասկանում է ինչով է զբաղվում ըմբիշը, ինչով է զբաղվում գիմնաստը, ինչով եւ սկսում է սեր արթնանալ նրա մոտ այս կամ այն սպորտաձևի նկատմամբ։ Սա ուղիղ կապված է իրար հետ կարծում եք։ Կասկած, պարոն Ալոյան, ուրեմն 80-ականներին, 70-ականների վերջին 80-ականներին մեր շատ անվանի սպորտսմենների հայտնաբերել են մարզիչները գնալով դպրոց եւ ներկա գտնվելով դպրոցական ֆիզկուլտուրա դասի։ Այնքան բարձր մակարդակի էր այդ ֆիզկուլտուրա դասը, որ մարզիչը տարբեր մարզաձևերի մարզիչներ գնում էին դպրոց, նայում էին երեխաներին, ասում էին, կանչում էին, ասում էին բալիկ, դու օրինակ կարող ես լավ ֆուտբոլիստ դառնալ կամ ըմբիշ դառնալ, քո կազմվածքը ծանրորդի է, դու շատ լավ արագ վազում ես, չես ուզում արդյոք զբաղվել, չես ուզում մարզվել։ Բալիկը գնում էր տուն, ծնողին ասում էր ինձ եկել հրավիրում են, ու ես հիմա շատերին կարող եմ թվարկել, ու հենց այդպես էլ դպրոցի դասի ժամանակ նայելով մարզիչը տարել է ահլիճ, ու հետո ինքը ասենք դարձել է օլիմպիական չեմպիոն մնացական Իսկանդարյան։ Օրինակ։ Դպրոցում աշխույժ երեխա է եղել, մարզիչը գնացել ասել է մնացիկ ջան, դու ինչ լավ ըմբիշ կլինես։ Գնացել տուն ասել է, տարել են մարդը դարձել է օլիմպիական չեմպիոն, աշխարհի եռակի չեմպիոն, Եվրոպայի բազմակի չեմպիոն։ Թե չէ ինչպես պիտի կարող էի եւ չհայտնաբերել։ Չէ ալմոսնել որ ցեխի մեջ կորավ, ադամանք չի դառնա, պիտի հայտնաբերես, հղկես որ դարձնես։ Այն ֆիզկուլտուրա առարկան պիտի լինի այն հղկիչը, հղկողը, որ ցեխից պիտի բացի հանի ալմաստը։ Հետո դա արդեն տա հղկողներին, որ դարձնեն ադամանք։ Բացի այդ, ես հիշում եմ, որ դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցիչները
հետևելով երեխայի այս կամ այն սպորտաձևի ունեցած տաղանդին, ծնողներին ուղղորդում էին նաև, ասում էին, այ տեսեք, մենք տեսնում ենք, որ ձեր երեխայի մոտ այս կամ այն ոլորտում տաղանդ կարող է լինել, գուցե տանեք նրան։ Ինչպես այսօր ասում են, տարեք շախմատի, ձեր երեխան կարծես մեծ պոտենցիալ ունի շախմատի։ Ես արդեն ասացի, այո, այդպես էլ լինում էր։ Մարզիչ ու դասատու, ֆիզկուլտուրայի դասատու կապը շատ սերտ էր, ու մարդիկ համագործակցության միջոցով կարողանում էին հայտնաբերել նրանց, ովքեր տաղանդ ունեն ու հետո կարող են դառնալ մեծ մարզիչ։ Հիմա պետք է նորից այդ կապը վերականգնել, պետք է կարևորությունը վերականգնել ֆիզկուլտուրա առարկայի, որ հետո այդ կապի մասին մտածել։ Իսկ այսօր դուք որպես սպորտում մեծ ակտիվություն ունեցող մարդ եւ ավանդ ունեցող մարդ նկատում եք արդյոք կա տենդենս, փոփոխություն կամ ցանկություն դեպի ֆիզկուլտուրա առարկայի ավելի ակտիվ ներդրմանը կամ կիրառմանը կրթական համակարգում։ Ուրեմն մասսայական ու պրոֆեսիոնալ սպորտերի կապը փոխկապակցված է։ Մասսայականությունը բերում է պրոֆեսիոնալիզմի, իսկ երբ որ այդ պրոֆեսիոնալներից մեկը դառնում է չեմպիոն, նպաստում է մասսայականացմանը։ Արթուր Ալեքսանյանի օլիմպիական չեմպիոն դառնալուց հետո Գյումրիում բազմապատկվել է հունառոմեական ու շամարտի գնացող երեխաների քանակը։ Էջմիածնի շրջանում շատացել են դառնալ ցանկացողները, որովհետև Սիմոն Մարտիրոսյան կա այսօր։ Մենք պիտի կարողանանք նաև մեր չեմպիոններին իսկական կուրկ սարքել, որովհետև այսպես թե այնպես մարդը փոքր հասակում կուրքեր է ունենում։ Որպեսզի այդ կուրքերը հնարովի շինծու ու կեղծ կուրքեր չլինեն, իրական կուրքը հենց մարզիկն է, որ կա, որտեղ նրան տեսնում են, այդ տարիքում բոլորն էլ ցանկանում են ուժեղ լինել, առաջինը լինել, այդ մղումը կա։ Ուղղակի մենք պիտի կարողանանք նաև այնպես անել, որ այնպես մատուցել մեր չեմպիոններին, որ հետո արդեն փոքր սերունդը, մատաղ սերունդը նայի ու գնա փորձի դառնալ նույնպես ապագա Արթուր Ալեքսանյան կամ Սիմոն Մարտիրոսյան։ Դրա համար այդ փոխկապակցվածությունը պիտի լինի։ Նորից եմ ասում, մասսայականությունը բերում է շատից, որակը քանակի վերածվելու հատկանիշ ունի, սա փիլիսոփայական կատեգորիա է, դա շատից ծնվում են չեմպիոնները, հետո չեմպիոնները իրենց հեղինակությամբ շատերին բերում են սպորտ։ Սա պիտի աշխատի անպայման։ Համաձայն եմ, կարծում եմ նաև մեզ մոտ մի խնդիր էլ կա, կուզեմ այդտեղ էլ կարճ ձեր մտահոգությամբ կիսվեք, ֆինանսական, տեսեք, մեր սպորտսմենները ամենայն դեպս աշխարհում երբ հետևում ես, երբ մարդը իր ամբողջ կյանքը նվիրում է եւ վերջապես հասնում է սպորտում ամենաբարձր հաջողությունների, ապա նաև ապահովում է իր ամբողջ կյանքը, այսպես ասած, ֆինանսական, սոցիալական կյանքը, որովհետև ստանում են բարձր գումարներ, բարձր վճարներ եւ այլն, սա նույնպես մեծ մոտիվացիա է լինում։ Ի տարբերություն զարգացած երկրների աշխարհի մեր մարզիկները կարծես այդքան էլ չունեն այդ հնարավորությունը, նրանց այդքան էլ լավ ֆինանսական հնարավորություններ չունեն, շախմատիստների մասին կարող եմ ասել, ըմբիշների մասին կարող եմ ասել, ես չեմ խոսում անհատ մարդկանց մասին, ովքեր նվերներ անում են կամ օգնում են, ես խոսում եմ ինստիտուցիոնալ համակարգի մասին, այստեղ ինչ կարծիք ունեք։ Արամյան, թույլ կարծիք է, թե բոլոր լավ մարզիկները հետո լավ են ապրում։ Ես ձեզ կարող եմ այնքան մարզիկների անուն թվել աշխարհարչակ, որ ասենք մի քանի տարի առաջ Թուրքիայում մահացավ Նայում Սուլեյմանօղլին, ով ֆանտաստիկ ծանրորդ էր, բայց մահացավ ընչազուրկ ու այսպես անօթևանի կարգավիճակով։ Էլի շատ կարող եմ, Գարինչյան այդպես մահացավ, հանրահռչակ ֆուտբոլիստ եւ այլն, հիմա բոլորին չթվարկեմ։ Գումարը միշտ քիչ է լինում, գումարը միշտ պակասում է։ Այո, պիտի համակարգային մոտեցում լինի ու վաղուց արդեն Հայաստանում այդ սպորտային հիմնադրամի խնդիրը կա, որը ոչ միայն հետո կնպաստի մարզիկների ֆինանսական վիճակի բարելավմանը, այլ նաև կնպաստի գործող մարզիկ ժամանակ օժանդակությանը, օժանդակելուն։ Գիտեք, Խորհրդային Միությունը հզոր երկիր էր,
ու ֆինանսների խնդիր հետագայում իհարկե ունեցավ, երբ այդպես կամեցան աշխարհի ուժերները, բայց անգամ սովետական միությունը սպորտին օգնելու համար մտածել էր ինչ-որ մի աղբյուր ստեղծել, որը նոր արյուն կլցնի սպորտ գումարի տեսքով եւ սպորտ լոտոն ծառայեցնում էր սպորտի զարգացմանը։ Ամբողջ սպորտ լոտոյի հասույթը սովետական միության ժամանակ գնում էր սպորտի զարգացմանը։ Իսկ դա հսկայական գումար էր, հսկայական։ Հիմա մենք իհարկե պիտի այլընտրանքային աղբյուր ունենանք սպորտի ֆինանսավորման, սպորտի խնդիրները լուծելուն, օժանդակելու պիտի ունենանք ինչ-որ հիմնադրամ, ինչ-որ աղբյուր, չգիտեմ, որտեղ մենակ բյուջեով հատկացված գումարները սպորտին, դրանք շատ քիչ են ու միշտ չեն երիկում։ Պարոն Ալոյան, եւ վերջին հարցս ձեզ, այսօր կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հանրությանն է ներկայացնել տարբեր առարկայական չափորոշիչներ, երևի տեսել եք այդ չափորոշիչները հատկապես համացանցում մեծ արձագանք են գտել տարբեր տեսակի պատմության վերաբերյալ, հայոց լեզվի վերաբերյալ եւ այլն, բայց նաեւ մշակվում է ֆիզիկական կուլտուրայի առարկայի չափորոշիչները, այ հետաքրքիր է, եթե դուք լինեիք այս չափորոշիչները մշակողը, ինչպիսի կետեր կուզենայիք մտցնել այս չափորոշիչներում։ Ես նոր հեծանիվ չէի ստեղծի։ Խորհրդային ֆիզկուլտուրայի դասի համակարգը շատ լավն էր։ Մենք անցել ենք, մենք գիտենք, որ դա շատ արդյունավետ էր։ Այսինքն ատլետիկական վարժություններ ամեն օր, գիտեմ, բասկեր, ցատկեր, որտեղ ատլետիկան ի վերջո բոլոր սպորտերի հիմքն է։ Հնարավորության դեպքում իհարկե ոչ բոլորը, բայց եթե կա հնարավորություն լող, ու հետո արդեն խաղային մարզաձևեր, որովհետև միևնույն է, ինչ մարզիկ էլ լինես, դու խաղալ միշտ ուզում ես, դու քո մարզավիճակը խաղալով ես բարելավում։ Ասենք բոլոր ծանրորդներն էլ, ըմբիշներն էլ, բռնցքամարտիկներն էլ պարբերաբար մի քանի մարզումը մեկ ֆուտբոլ են խաղում, բասկետբոլ են խաղում, ռեգբի են խաղում, որտեղ խաղի մեջ նոր որակներ ես սովորում, որտեղ միայն ծանրաձող բարձրացնելով դու ծանրորդ չես դառնա, քեզ պետք է ամբողջական զարգացնել քո մարմինը եւ մարզական բնավորությունը, որովհետեւ դու հետո կարողանաս հարթակում պայքարել հավուր պատշաճի։ Դրա համար այդ համակարգը, այդ համակարգը լավն էր։ Սովորեցնել անեն սովորական ֆիզկուլտուրայի դաս, առանց բարդությունների, առանց շատ մեծ ծանրաբեռնվածության, առանց, չգիտեմ, այն էլեմենտների, որ կարող է վնասվածքի բերել, կոտրվածների, չգիտեմ, եւ մկանային այլ խնդիրների։ Հանգիստ, շատ հանգիստ, ուղղակի ֆիզկուլտուրա, ուղղակի երեխան խաղա եւ ուղղակի ուզի վազել ցատկել։ Բասկետբոլիստներն ասում են, մարդը երջանիկ է, երբ ցատկում են։ Եվ այդ ցատկի մեջ ինքը իրեն սերոտոնինը ավելանում է մարդու մեջ, ու ինքը երջանկության զգացողություն է ունենում։ Ու ասում են ոչ թե մարդը ցատկում է, դրա համար էլ երջանիկ է, բայց երջանիկ է նաև, որ ցատկում է։ Այսպիսի բառախաղ ունեն բասկետբոլիստները։ Ու ես դրան համաձայն եմ, այդպես է։ Ես ընդհանրապես համաձայն եմ, որ սպորտը ուղիղ կապված է նաև այդ հորմոնի, երջանկություն արտադրող հորմոնի հետ, որը օգնում է մարդուն ընդհանրապես ավելի բարձր տրամադրություն ունենալ միշտ։ Սա միանշանակ է։ Պարոն Ալոյան, ուզում եի ավարտել, ափսոս այսօրվա բանախոսների մեջ կրթության նախարարությունից մարդ չկա, դուք տեղեկացված եք, ֆիզկուլտուրայի ուսուցիչները ունեն վերապատրաստումներ։ Ես գիտեմ, որ բոլոր ուսուցիչները ունեն առարկայական վերապատրաստում, բայց չգիտեմ, ֆիզկուլտուրայի ուսուցիչները ունեն վերապատրաստում, ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտում կան այդպիսի ծրագրեր, բայց ես օրինակ շատ կուզեի, որ շատ լուրջ ուշադրություն դարձնեին ֆիզկուլտ ինստիտուտի այդ ուսուցիչների կերտող կետին, պայմանագրային այնպիսի դրույթներ մշակեին, որ նա ով գնում է ու ուզում է ֆիզկուլտուրայի ուսուցիչ դառնալ, հենց այնպես չգնա, հետո գնա աշխատի։ Որտեղ այսօր ֆիզկուլտուրայի ուսուցիչի խնդիր կա։
Համաձայն եմ։ Շատ լավ, պարոն Գիլյան, ևս մեկ անգամ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ այսօր ժամանակ գտնելու համար, միանալու եւ այս թեմայով խոսելու եւ կիսվելու ձեր մտքերով։ Կարծում եմ, որ սա այն թեմաները, որի շուրջ պետք է այնքան խոսենք եւ բարձրաձայնենք, ինչեւ որ մենք կարողանանք ունենալ հստակ ճանապարհ, ինչպես պետք է այս խնդիրը լուծենք եւ ընդհանրապես հասարակությանը բերենք դեպի ավելի սպորտային ապրելակերպ, ավելի առողջ ապրելակերպով ապրելու։ Մենք տեսնում ենք մի տարբեր զարգացած երկրներում մարդիկ ինչքան են վազում փողոցներում առավոտյան, ինչքան են զբաղվում ֆիզկուլտուրայով եւ ինչպես է դա արդեն նրանց մեջ ներարկվել որպես մշակույթ։ Ես շատ կուզեի, որպեսզի մենք նույնպես կարողանայինք այս ճանապարհը գծել, թե ինչպես կարող ենք հասնել դրան։ Շնորհակալություն։ Քիչից է պետք սկսել, փոքրից, ֆիզկուլտուրա դասից։ Այո, հենց այդ պատճառով էլ մենք ուզում էինք ուսումնասիրել, թե դպրոցներում ինչքանով է այս առարկայի կարևորությունը։ Պարոն Գյուրյան, շնորհակալ եմ ձեզ եւ առողջ եղեք։ Դուք նույնպես լավ եղեք, ամենայն բարիք եմ մաղթում, ու առողջությունը թող միշտ այսպես շատ լինի, հաջողություն։ Շնորհակալություն։ Զեսություն, այո, սիրելի հետևորդներ, մենք խոսեցինք սպորտային մեկնաբան Կարեն Գիլոյանի հետ, ով իր տեսանկյունը եւ մտահոգությունները հայտնեց ֆիզիկական կրթությունը դպրոցում եւ առօրյայում այսօրվա մեր 14-րդ թողարկման շրջանակներում։ Հաջորդ իմ հյուրը, ում հետ միասին մենք կքննարկենք նույն թեման, կլինի Իմ քայլը հիմնադրամի գործադիր տնօրեն Հովհաննես Ղազարյանը։ Ես ուզում եմ խնդրեմ, որպեսզի մեր տեխնիկական թիմը հիմա միացնի պարոն Ղազարյանին։ Ահա, ես տեսնում եմ պարոն Ղազարյան։ Բարև ձեզ, պարոն Ղազարյան։ Հուսով եմ լավ եք եւ առողջ եք։ Ողջույն, պարոն Ալոյան։ Լավ ենք, առողջ ենք, հուսամ դուք եք։ Այո, լավ եմ, շնորհակալություն, պարոն Ղազարյան, նախ շնորհակալություն եմ հայտնում ձեզ այսօր կրթությունը ներսից հարթակին միանալու համար։ Մենք երևի արդեն լսեցիք պարոն Գիլոյանի հետ, իմ առաջին բանախոսի հետ միասին խոսեցինք ֆիզիկական կրթությունը դպրոցներում եւ առօրյայում եւ պատճառներից մեկը թե ինչու միացել ենք նաև ձեզ, ես տեղեկացած եմ, որ Իմ քայլը հիմնադրամը այժմ իրականացնում է հանրակրթական դպրոցներում առողջ ապրելակերպի խթանման ծրագիր։ Ես ուզում եմ ձեզ մի փոքր խնդրել ներկայացնեք այդ ծրագրի նպատակը, որտեղ է այս պահին գտնվում այդ ծրագիրը, կան արդյոք արդյունքներ, իսկ եթե ոչ, ինչպիսին է ձեր ակնկալիքը, ինչպիսի արդյունքներ պետք է ունենանք։ Նախ ես եմ ուզում շնորհակալություն հայտնել հրավերի համար, ինչպես նաև այս թեմայի շուրջ քննարկում նախաձեռնելու համար, որովհետև իսկապես ակտուալ է, իսկապես մենք էլ համարում ենք, որ այստեղ մեծ բացթողումներ կան, որոնք պետք է շտկվեն եւ շտկվեն հնարավորինս արագ, ու մի դիտարկում պարզապես հետևելով ձեր զրույցին Կարեն Գիլոյանի հետ, մենք ֆիզիկական կրթության ակտիվացումը եւ առողջ ապրելակերպի խթանումը դիտարկում ենք ավելի շատ հասարակության զարգացման տեսանկյունից, շատ ավելի լայն, քան պարզապես սպորտն է, որտեղ վստահ ենք, որ ֆիզիկական ակտիվությունը եւ առողջ ապրելակերպը մեծապես ազդում են թե անհատի ձևավորման եւ անձնային զարգացման վրա, դուք նշեցիք տարբեր հմտություններ, թե օրինակի համար նպատակասլացություն, կարգապահություն, ընկերասիրություն եւ ազդում են հասարակության ու պետության զարգացման վրա։ Կարծում ենք, որ կրթության ամբողջականությունը եւ լիարժեքությունը, ինչու՞ չէ նաեւ ներդաշնակությունը ապահովելու համար ֆիզիկական կրթությունը որպես առարկա պետք է իր արժանի տեղն ունենա եւ արժանի ուշադրության արժանանա, քանի որ սա մեր համոզմամբ ֆունդամենտալ առարկա է եւ փոխազդում է նաեւ ակադեմիական առաջընթացի վրա այլ առարկաների հետ կապված։ Եվ սա է ամբողջ փիլիսոփայությունը մեր ծրագրի, որը միտված է առողջ ապրելակերպի խթանմանը, ունենք այլ բաղադրիչներ բացի ֆիզիկական կրթությունից, բայց ֆիզիկական կրթությունը այստեղ իսկապես կարևոր ասպեկտ է, կարևոր գործոն է։ Ծրագրի հիմնական նպատակն է ենթակառուցվածքային բարելավման եւ նոր բովանդակություն հաղորդելու միջոցով հասնել այ ֆիզիկական
ակտիվությանը որպես ապրելակերպ, որպես կենսակերպ, որովհետև մեր համոզմամբ, տեսեք, ֆիզիկական կրթության կենսակերպը, ֆիզիկական ակտիվության կենսակերպը գալիս է դպրոցից, բայց պետք է շարունակվի նաև ամբողջ կյանքում, ինքը պետք է շարունակական գործընթաց լինի։ Ինչու նշեցի, օրինակ, որ ազդում է նաև հասարակության ու պետության զարգացման վրա, որովհետև հետաքրքիր ուսումնասիրություններ կան, թե ինչպես է օրինակ այս կարելի ասել հմտությունը օգնում նաև աշխատանքում, բարձրացնում մարդու աշխատունակությունը եւ արտադրողականությունը, ինչը անխուսափելիորեն նաև ազդում է տնտեսության վրա։ Բազմաթիվ ընկերություններ այժմ նաև այդ մշակույթը կամաց-կամաց ներդրվում է Հայաստանում, օրինակ մտահոգվում են իրենց աշխատակիցների ֆիզիկական առողջությամբ եւ խրախուսում են, որպեսզի իրենք տարբեր մարզասրահներում զբաղվեն, ֆիզիկապես ակտիվ լինեն եւ զբաղվեն մարզումներով։ Միացյալ Նահանգներում եւ Արևմուտքում սա արդեն կայացած մշակույթ է եւ բնականաբար կորպորատիվ աշխարհում լավ հաշվարկում են, սրանց հետ գնում է եւ այդ նպատակով էլ ներդրումը անում է։ Իսկ պետության տեսանկյունից իհարկե սա շատ արդարացված, թիրախային ու հասցեական ներդրում է մարդկային կապիտալի զարգացման տեսանկյունից։ Սա է պատճառը եւ սա է մեր մոտիվացիան այս ծրագիրը մշակելու եւ իրականացնելու համար։ Տեսեք, մենք կրթությանը իսկապես որպես ամբողջություն ենք վերաբերվում եւ կրթությունն էլ իր դեր ունի բնականաբար պետության ամբողջական եւ ներդաշնակ զարգացման համատեքստում։ Եվ այստեղ ֆիզիկական կրթությունը մի քանի բաղադրիչների պակաս ունի, կարիք ունի։ Մենք գիտենք խնդիրը, բայց օրինակ չգիտենք այդ խնդրի մասշտաբը եւ հստակ կարիքը, որտեղ նոր ձեր նախորդ հյուրն էլ խոսեց այն մասին, որ մարզադահլիճները գտնվում են շատ վատ վիճակում։ Իսկապես շատ վատ վիճակում են, բայց գնահատված որպես այդպիսին եւ ծավալները եւ պահանջվող միջոցները չկան, բացակայում են։ Երկրորդ կարևոր է նաև բովանդակությունը։ Բովանդակությունը ոչ միայն թղթի վրա, այլ նաև իր կիրառական մասով, դրա որակը եւ արդյունավետությունը, դասավանդման մեթոդաբանությունը, ուսուցիչների վերապատրաստումը եւ մենք մի կարևոր բաղադրիչ ենք ներառել այս ծրագրում միջդպրոցական մրցույթների այդ մշակույթի խրախուսումը, որը կա, բայց կարծում եմ չի իրականացվում այնպիսի եղանակով, որ գրավիչ եւ հետաքրքիր լինի ոչ միայն աշակերտների համար, որպես առաջնային շահառուներ, այլ նաեւ առհասարակ մեր հասարակության համար։ Տեսեք, ես ուշադիր հետևում էի ձեր զրույցին եւ շատ դիպուկ ասացիք, որ իրազեկվածության խնդիր ունենք, ծնողներն էլ այդ իրազեկվածության խնդիր ունեն եւ ֆիզիկական կրթությանը որպես երկրորդական, երրորդական առարկա նայելը ճիշտ չի, բայց կարծում եմ դա գալիս է իրազեկվածությունից, որովհետև եթե օրինակ ծնողը իմանա, որ ֆիզիկական պատշաճ կրթությունը նվազեցնում է բազմաթիվ ռիսկեր, թե առողջական, թե վարքագծային, ապա վստահ եմ, որ կխրախուսեն իրենց երեխաներին, որպեսզի շատ ավելի ակտիվ ներգրավված լինեն ֆիզիկական կրթության մեջ։ Պարոն Dasaran, ես ուղղակի մի փոքր ավելի լավ հասկանալու համար, ինչպես նաև հետևորդներին, ձեր ծրագրի շրջանակներում պետք է սկսեն վերանորոգվել ֆիզկուլ դահլիճները դպրոցներում, կամ գուցե արդեն սկսվել են։ Մենք արդեն իսկ սկսել ենք վերանորոգումը երկու դպրոցում, Արմավիրի մարզի Տանձուտ եւ Այգեշատ համայնքներում, վերանորոգման աշխատանքները մոտենում են ավարտին, բացումը շուտով կլինի, մենք ոչ միայն վերանորոգում ենք մարզադահլիճ, այլ նաև սանհանգույցները, որովհետև առողջության տեսանկյունից առողջ միջավայր ունենալու տեսանկյունից սրանք էլ կարևոր են եւ այստեղ էլ մեծ խնդիր ունենք։ Փորձում ենք հագեցնել մարզագույքով այդ մարզադահլիճները, օգնել
ֆիզկուլտուրայի ուսուցիչներին նոր հմտություններ ձեռք բերել, կարողություններ զարգացնել, այստեղ ունենք լավ գործընկերներ, Իզմիրյան հիմնադրամն է մեզ միացել, Թյունիկ ֆուտբոլային ակումբն է մեզ միացել եւ իրենց կարողություններով նույնպես օգնելու են, որպեսզի մենք շատ ավելի բովանդակային առումով էլ դասերը ֆիզկուլտուրայի հետաքրքիր դարձնենք։ Ու նաեւ այստեղ կարևորում ենք ամբողջ անձնակազմի, դպրոցի ամբողջ անձնակազմի մոտեցումը առողջ ապրելակերպին, որտեղ չենք ուզում թողնել միայն ֆիզկուլտուրայի ուսուցչի ուսերին, այլ սա առհասարակ պետք է բոլորի գիտակցական մակարդակում ֆիքսված լինի որպես կարևորագույն առարկա։ Եվ ավելացնեմ եւս 4 դպրոց նախատեսում ենք վերանորոգել, 4 դպրոցների մարզադահլիճներ եւ սանհանգույցներ մինչեւ տարվա վերջ ծրագրել ենք ավարտել։ Դրանք հանրային հեռուստաընկերության մարզական լիգա հաղորդաշարի հաղթող դպրոցներն են եւ որպես խրախուսական նվեր մենք այս դպրոցների մարզադահլիճները կվերանորոգենք։ Շատ ուրախ եմ, պատկերացնում եմ ինչքան երջանիկ կլինեն աշակերտները, երբ որ վերջապես կունենան այն անհրաժեշտ միջավայրը, որտեղ եւ հաճելի կլինի, որովհետեւ սովորաբար ամեն ինչ միջավայրից է սկսում եւ երբ միջավայրը լավն է, նպաստող է, բարենպաստ է, մարդն ինքն իրան արդեն ուզում է ներգրաված լինել սպորտային ակտիվություններին։ Գիտեք, ես նաեւ ուղիղ կապ եմ տեսնում այստեղ մենք խոսում ենք, որ կրթությունը հիմնական այն մեխերից է, որը հեռանկարային զարգացնում է պետությունը։ Կրթված քաղաքացին անցնում է կրթական խողովակներով, դուրս է գալիս եւ զբաղեցնելով այս կամ այն պաշտոնները զարգացնում է սեփական պետությունը։ Կրթության նպատակներից մեկը նաեւ սեփական քաղաքացուն ավելի երջանկությանը մոտեցնելն է, այսինքն սովորել ավելի երջանիկ լինել։ Եվ ըստ իս, ինչպես նաեւ նախկին պրոֆեսիոնալ սպորտսմեն, երջանիկ լինել առանց սպորտի, առանց ֆիզիկական լավ կեցվածք ունենալու, առողջ լինելու, ճիշտ սնունդ օգտագործելու ուղղակի անհնարին է։ Ասում են, սա մեր տունն է, որի մեջ մենք ապրում ենք, եւ եթե մենք չենք հետևում մեր մարմնին, մեր տանը, որտեղ մենք ապրում ենք, անհնարին է լավ միտք է այնտեղ առողջ ապրի։ Եվ այստեղ ուղիղ կապ եմ տեսնում։ Իսկ քանի որ դուք դպրոցներում արդեն վերանորոգումներ եք անում, ձեր տեսակետը, ձեր կարծիքը ինչպիսին է, դպրոցները կարևորում են ֆիզկուլտուրա առարկան։ Ցավոք սրտի մենք ունենք այդ խնդիրը, որ ֆիզկուլտուրա առարկան անտեսված առարկա է։ Եվ տարբեր առարկաներ այս առարկայի հաշվին անում են, չնայած կան դպրոցներ, որտեղ ֆիզկուլտուրայի ուսուցչի կամ տնօրենի ուշադրության կենտրոնում է առարկան, քանի որ գիտակցում են կարևորությունը եւ դրան մեծ, այսպես ասած, ուշադրություն են դարձնում։ Բայց այդուհանդերձ ունենք խնդիրը, ունենք խնդրի ծավալները մոտավորապես հասկանում ենք, բայց մեր նպատակն է պիլոտ անել ծրագիրը իր բոլոր բաղադրիչներով, այս 2 դպրոցներ պլյուս 4 դպրոցներ, եւ եթե հաջողություն ունենա, անպայման մենք առաջարկելու ենք, որպեսզի սա ավելի տարածվի մնացած դպրոցներում եւ կարևորը այս մշակույթը ձևավորելն է եւ առարկայի նկատմամբ շատ ավելի լուրջ եւ ուրեմն հետեւողական վերաբերմունք ձևավորելը։ Տեսեք, հանրակրթության նպատակը առհասարակ անհատի ֆիզիկական, սոցիալական, մտավոր եւ հոգեվոր զարգացումն է։ Ֆիզիկական կրթությունը, ֆիզկուլտուրա առարկան ազդում է ամեն ինչի վրա, իմ թվարկած բոլոր բաների վրա ազդում է։ Հետևաբար անտեսելով ֆիզիկական կրթությունը նշանակում է նաև ինչ որտեղ ռիսկի ենթարկել այս առարկաներում երեխաների հաջողությունը, որտեղ ֆիզիկական կրթություն նշանակում է նաև բարձր ինքնազգացողություն, դա ներազդում է հիշողության վրա, կենտրոնացման վրա, տրամադրության վրա, ինքը նաև կարելի է համարել որպես հակաստրեսային միջոց։
շատ-շատերը ստրեսից ազատվելու համար զբաղվում են սպորտով կամ մարմնամարզությամբ։ Այո, ամբողջությամբ համաձայն եմ ձեզ։ Պարոն Ղազարյան, դուք այսօր որպես նաև մոտ կանգնած քաղաքականություն մշակողներին վստահ եմ դուք համագործակցում եք տարբեր նախարարությունների հետ, ներառյալ կրթության նախարարության, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի, առողջապահության նախարարության։ Այստեղ քարոզչության տեսանկյունից կա արդյոք ճիշտ համագործակցություն կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության, առողջապահության նախարարության միջև, որպեսզի այս քարոզչությունը հանրային ավելի լայն ծավալ ստանա, ինչը կարող է նաև փոխել մշակույթը հասարակության դեպի ավելի առողջ ապրելակերպի։ Տեսեք, մենք համագործակցում ենք բոլոր գերատեսչությունների հետ, որոնք այս կամ այն կերպ ներգրաված են եւ առնչվում են այս թեմային, փորձում ենք շատ ավելի այդ համադրումը ջանքերի դարձնել արդյունավետ եւ կրթության նախարարության հետ ենք զերծ համագործակցում եւ առողջապահության նախարարության հետ վերանորոգների մասով քաղաքականության կոմիտեի եւ տարածքային զարգացման նախարարության, բայց կարող եմ ասել նաեւ որ այդ համագործակցությունը որպես այս թիրախին միտված ջանք դեռևս ցանկալի մակարդակում չէ, բայց վստահ եմ նաև որ հնարավոր է հասնել դրան իշահ մեր աշակերտի, մեր երեխաների լիարժեք ներդաշնակ զարգացման։ Գիտեք, ես օրինակ իմ անձնական, այսպես ասած, ուսումնասիրություններով Հայաստանի Հանրապետությունում սպորտի եւ սպորտային մշակույթը սկսեց, այսպես ասած, զարգանալ եւ թռիչք ստանալ, երբ սկսեցին ստեղծվել տարբեր տեսակի մասնավոր սպորտային կենտրոններ եւ սկսեցին նրանք ակտիվ գովազդով զբաղվել առողջ ապրելակերպի, սպորտի, սննդակարգի, սակայն ցավոք սրտի այս սպորտային կենտրոնները հասանելի են իրենց գնային առումով, հասանելի են շատ փոքր զանգվածի։ Այստեղ կարծում եմ լավ կլիներ, եթե մենք կարողանայինք պետական մակարդակով, նույնիսկ գուցե օրենսդրական մակարդակով ունենալ որոշակի հստակ ճանապարհ, ինչպես ենք մենք ուզում կակացում դեռ փոքր ժամանակից անցկացնել այնպիսի խողովակով, ինչպես արդյոք նման քննարկումներ պետական օղակներում կա, թե չկա։ Ես ճիշտ ասած պետական օղակների անունից չեմ կարող խոսել, բայց տեսեք, մենք Հայաստանում ունենք անհամաչափ զարգացվածության խնդիր։ Մարզերի եւ քաղաքների, մասնապես հատկապես Երևան քաղաքի միջև զարգացման մակարդակները շատ տարբեր են։ Երևանում, եթե շատերի համար հասանելի են սպորտային ակումբները, մարզասրահները եւ այլն, ապա մարզերում շատ ավելի սակավ են դրանք, եթե առհասարակ գոյություն ունեն մարզասրահներ։ Իսկ դպրոցները այն հիմնական միջավայրն են, որտեղ երեխաները անցկացնում են իրենց ժամանակի հիմնական մասը, հիմնական սոցիալական միջավայրն է։ Եվ դա է նաև պատճառը, որ մենք շեշտադրում ենք մարզային դպրոցների, հենց մարզադահլիճների վերանորոգումը, որտեղ մտածում ենք դրանք կարող են ծառայել նաև ամբողջ համայնքին, որտեղ դասաժամերից դուրս համայնքը կարող է նաև դրանից օգտվել։ Չգիտեմ ինչքանով պատասխանեցի ձեր հարցին, բայց ես մեր ծրագրերի տեսանկյունից կարող եմ ասել, թե մենք ոնց ենք մտածում եւ ինչ նպատակներ ենք դրել մեր առջև։ Գիտեք, այստեղ մեր հետևորդներից Էլա Սարգսյանը գրում է, որ ասում է, ես կարծում եմ լավ կլիներ դպրոցներում ծնողների հետ հանդիպումներ կազմակերպել, սեմինարների տեսքով կազմակերպել եւ իրազեկել ֆիզկուլտուրա առարկայի կարևորության մասին ծնողներին։ Քանի որ երևի լսեցիք, մեր նախկին բանախոսի հետ մենք խոսում ենք, որ ծնողները հաճախ նաեւ չեն ուզում, որպեսզի իրենց երեխաները դպրոցում զբաղվեն ակտիվ սպորտով։ Այն նմանատիպ գաղափարներ չկան կազմակերպել օրինակ սեմինարներ, հատկապես այսօր, երբ առցանց հնարավորություն կա իդեոլոգիայի մասին ներկայացնել, խոսել դրա կարևորության, կյանքի
տարբեր էտապներում առողջությունը պահպանելու կարողության մասին նման գաղափարներ չկան։ Նման գաղափար կա, ինչպես նշեցի, մեր ծրագիրը տարբեր բաղադրիչներ ունի եւ իրազեկման բարձրացումը, իրազեկման արշավը կարևոր բաղադրիչներից մեկն է եւ մենք նախատեսում ենք ինչպես դպրոցի անձնակազմի հետ անցկացնել տարբեր բնույթի տրեյնինգներ, այնպես էլ ծնողների հետ եւ շատ ուրախ եմ, որ այս հարցը կարևորվում է, մենք անպայման ավելի մեծ ուշադրություն կդարձնենք ծնողների ներգրավմանը։ Շատ լավ, պարոն Ղազարյան, շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ ձեր այսօր ժամանակ գտնելու համար եւ միանալու կրթությունը ներսից հարթակին։ Շնորհակալ եմ նաեւ, որ կիսում եք այս գաղափարախոսությունը, որ անհրաժեշտ է առողջ մարմնում առողջ ոգի կարող է ունենալ մարդը եւ նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ձեր գործունեության ընթացքում դուք նշեցիք, որ շուտով արդեն կունենանք դպրոցներ, որոնք կունենան ֆիզիկուլտուրայի լավ պատրաստված դահլիճներ, ինչը վստահ եմ երջանկություն կբերի ոչ միայն այդ դպրոցի սաներին, այլ նաև այդ դպրոցի տարածքի մոտ ապրող մարդկանց, ինչպես նաև ընդհանրապես սա կողքեվորի երեխաներին այլ մարզերում նույնպես հույս ունենալով, որ շուտով նաև հերթը կհասնի իրենց մարզային դպրոցներին։ Շնորհակալություն պարոն Ղազարյան ձեր ժամանակի համար եւ առողջ եղեք։ Ես եմ շնորհակալ եւ մի բան ուղղակի ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ վերնագրել եք ֆիզիկական կրթությունը դպրոցում եւ առօրյայում, որտեղ իսկապես այն ինչ որ դպրոցում արվում է, պետք է շարունակվի նաեւ մեր առօրյայում, որտեղ ինքը բազմաթիվ ռիսկերից մեզ հետապահում եւ կանխարգելում է շատ տիպի բաներ։ Շնորհակալ եմ այս խոսակցությունը նախաձեռնելու համար։ Հուսով եմ, որ այն կլինի շարունակական, հուսով եմ, որ կընդլայնվի մարդկանց թիվը, ովքեր որ մտահոգ են այս հարցով եւ մարդկանց թիվը, ովքեր պատրաստ են նպաստել այս նպատակի իրագործմանը։ Շնորհակալություն պարոն Ղազարյան, լավ եղեք, առողջ եղեք եւ մինչ հանդիպում։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Սիրելի հետևորդներ, մենք խոսեցինք Իմ քայլը հիմնադրամի տնօրեն Հովհաննես Ղազարյանի հետ, ով ներկայացրեց նաև Իմ քայլը հիմնադրամի գործունեությունը, ես շատ ուրախ եմ լսելով, որ այսօր արդեն հստակ արվում են քայլեր մարզադահլիճները վերականգնելու, նոր ծրագրեր մշակելու առումով, որովհետև վստահ եմ, որ սա իրականում շատ է պակասում մեր կրթական համակարգին եւ սիրելի հետևորդներ, հիմա կարծում եմ նաեւ շատ հետաքրքիր կլինի, որովհետեւ մենք այսօր մեր երկու հաջորդ հյուրերը, որոնք որ Միացյալ Նահանգներում են ապրում, շատ հետաքրքիր կլինի նաեւ հիմա խոսել նրանց հետ եւ այդ զուգահեռ անցկացնել հայկական իրականություն եւ մեր հայրենակիցները, որոնք ապրում են Միացյալ Նահանգներում, նրանց մոտ ինչպիսին է այս մշակույթը, ինչքանո է դա ներարկված նրանց արյան մեջ, ինչպես են նրանք մոտենում առողջ ապրելակերպին, սպորտին, սննդակարգին եւ այլն, կարծում եմ սա հետաքրքիր կլինի նաեւ մեր հետևորդներին տեսնել, թե ինչպիսին է դրսից հայացքը այս առումով։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի մեր տեխնիկական թիմը միացնի Միացյալ Նահանգների Մասաչուսեթս նահանգի Բոստոն քաղաքում բնակվող տեխնոլոգիական ուղղվածության մասնավոր բաժնեմասնակցային ոլորտի ավագ մասնագետ Նատալի Գոյումջյանին եւ նաեւ միաժամանակ ուզում եմ խնդրեմ, որպեսզի միանանք Միացյալ Նահանգների Նյու Յորք քաղաքում բնակվող գրող Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի քյոաֆի թղթակից Նյու Յորքի դպրոցի ծրագրերի համակարգող եւ անգլերենի ուսուցիչ Samuel Armenին, ես ուզում եմ նաև հետևորդներին ասել, որ ֆորմատը կլինի ես հարցերս հայերեն եւ անգլերեն կտամ, ինչպես նաև Dasaran կրթական կենտրոնի փոխնախագահ Ռիմա Սարգսյանը կօգնի մեզ տեխնիկության առումով եւ կփորձենք մեր զրույցը հետաքրքիր կերպով ունենալ. Hey Samuel, hey Natalie. Hello, բարի երեկո։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Շնորհակալություն շատ ությունը ներսից արտաքին միանալու համար։ Շնորհակալություն ձեզ մոտ։ Շնորհակալություն։ Hope all is great at your end. I know that one of you is at Boston and one of you is at New York. And it's early in the morning, so good morning as well. Barry Lewis. Barry Lewis. Samuel, I know that you're mainly going to speak in Armenian, and Natalie will help us and speak Armenian. So we will speak mostly in English. Absolutely. Rima Sargsyan will help us with the interpretation.
From this point, I'll turn on back to Armenian, if you don't mind. Shadla. So, please, Samuel and then Natalie. Խնդրում եմ ասեք, ինչ է նշանակում լինել առողջ? What does it mean to be? Well, I think altogether it's a very holistic thing. To be active and to be healthy, it's diet, hygiene, exercising, even your thoughts. So dietan, hagi, nienan, varjut, yuneri, yev, zer mutkeri. How is that okay? That's great. Just let us Rima to continue. Of course. Ես կարծում եմ Սամուելը արդեն մի քանի բառով ամբողջացրեց իր միտքը, բայց ամեն դեպքում նաև հայերեն թարգմանությունը տանք։ Ըստ Սամուելի առողջ լինելը եւ ակտիվ լինելը դա մի ամբողջություն է, այսինքն դա կապ ունի թե հիգիենայի, թե ֆիզիկական մարզումների եւ սննդակարգի եւ ինչու՞ չէ նաև այն մտքերի հետ, որ մենք ունենում ենք։ Այս ամենի ամբողջությունն է հենց նշանակում առողջ եւ ակտիվ լինել։ Շնորհակալություն Սամուել, Նատալի, ձեր կարծիքը կասեք։ Կարծեմ, որ ես ամենակարևոր բանը, որ ակտիվ եւ առողջապահ մնալու միտքի առողջապահն է առաջին եւ ամենակարևորը։ Մանավանդ աշակերտներուն համար, որ պիտի մեծնան եւ կորձի մտնան միտքի եւ ֆիզիկական առողջապահություն մնալը ամենակարևոր բանն է եւ ասիկա կրնաս ստեղծել ամեն օրվա սովորությունները, ամեն արդու ելնել եւ քալել, ամեն արդու հեծիգի երթալ, բզիկ բաներ, որ կրնաս ամեն օր ունել, որ առողջապահ մնաս, որ կստեղծեմ միտքի առողջապահություն, որ ինձի համար ամենակարևորն է։ Ինձ հետաքրքիր է, դուք երկուսդ ծնվել եւ մեծացել եք Միացյալ Նահանգներում. Have you both been born in United States or you have been living in Armenia and then emigrated to the United States? Natalie. Ես Բոստոն ծնած մեծած եմ, so ես աստղի դպրոցները կացել եմ եւ ես Հայաստան անշուշտ այցելել եմ երկու անգամ եւ հոստերի դպրոցները մեծել եմ ես Բոստոն ապրել մեծել եմ Yes, Gyumretzi am, but I moved to America when I was about three years old. So I'm from Gyumri, but I've lived in New York since I was 3. Սամուելը նշում է, որ ինքը Գյումրիից է, ծնունդով, սակայն 3 տարեկանում տեղափոխվել են Ամերիկա եւ 3 տարեկանից ի վեր ապրում են Նյու Յորք քաղաքում։ Ինչու այս տվեցի ձեզ, որովհետև ինձ հետաքրքիր է ինչ տարբերակով դպրոցները կարող են սովորեցնել աշակերտներին առողջ եւ ավելի ակտիվ ապրելակերպի, քանի որ դուք Միացյալ Նահանգներում եք գնացել դպրոցներ. What are some ways school can teach living a healthy and active lifestyle? And my question was, have you been born in United States? To understand, while going through United States education system, how it was involved in the education process. Natalie, do you want to speak about your experiences at your school? Sure. So, yes, satisfies for Boston Abrad's Metzadem. Yev im Migrortagan Hamasaranas High School, Workatsi, Gabaikare, Yev Gabahancher, or Amen Ashagert, Daregan, Yerguhat Sporty Masnakzi, Worbesi Abarde. Ուրեմն իմ դպրոցս հավասար գբրներ սպորտը եւ Dasaran academia. So երկու հատին կարևորություն դրել է. So ես բզդիկուց տարեկանից ամեն տարի 13-14 տարեկանին սկսա երկու հատ սպորտ անել ամեն տարի. Եվ ես անանք մեծա, որ բակալորիա կացի եւ bachelor degrees ավարտեցի, college-ի մեջ մենք սպորտ կխաղայինք ամեն տարի. So ես վարժվել եմ, որ It's sham Dasaran gertai եւ atgeverç 2 jam practice-ի gertai. Բզիկ տարիքեն մեր դպրոցի կարևորություն դված է, որ աշակերտը վարժվի 8-ին 9 ժամ աշխատի մարմնական եւ մտքական. Եվ atgeverç կսորվեցնի ասիկա, որ դպրոց եւ սպորտ խաղալեն վերջ շատ կարճ ժամանակ կմնա քիշերվա մեջ, որ Dasaran սորվիս եւ պատրաստվիս քնության. But in finance we say return on investment. So avela kar ժամանակվա մեջ ավելի լավ գսորվեի, որտեվ սպորտեն ու կայդուն եւ այն ադեն գսորվեի.
So մեր դպրոցի ծևը հոս կշեշտե եւ շատ կարեւորություն կտա, որ ամեն մեկ աշակերտ սպորտի մասնակցի եւ ավելի առողջաբահ լա բզդիկ տարիքեն։ Շնորհակալություն Նատալի։ So I definitely agree with Baron Aloyane that sports help children with challenges. We see this kind of all the time where there's different obstacles, and once students have familiarized themselves with this sort of challenge and that it's okay to fail a few times before succeeding, that's something that they can extend to any sort of portion of their life. Just to add to what Natalie said. Ավելացնելով Նատալիի նշածին եւ նաեւ իմ համաձայնությունը հայտնելով պարոն Գիլոյանի ասացի հետ, ես եւս համաձայն եմ, որ աշակերտները սպորտի միջոցով նաեւ առնչվում են որոշակի մարտահրավերների հետ եւ տեսնելով այդ խոչընդոտները, իրենց կյանքում ունենալով այդ խոչընդոտները, նաեւ ձախողվելով ինչեւ վերջնական հաջողության հասնելը, երեխաները սովորում են մի հմտություն, որը հետագայում կարող են կիրառել նաեւ իրենց կյանքի ցանկացած ասպեկտում։ Շնորհակալություն։ Ինձ նաև շատ հետաքրքիր է ինչ ազդեցություն է ունեցել առողջ ապրելակերպը, սպորտը ձեր անձնական կյանքում եւ ձեզ շրջապատող մարդկանց կյանքում։ Կուզեի մի փոքր մեր հետևորդների հետ կիսվեք նաև ձեր անձնական հատվածով։ So how has healthy and wellness impacted your own life and perhaps some of the people around you? I'd like you to also some of your own experience in your particular lives. Natalie, we'll start with you. Ladies goes first. Thank you. Ինձի համար շատ կարևոր է, սատիսպես որ ես ասանք մեծած եմ, ես ուրիշ ծև չեմ գիտեր, so ամենակարևոր բանը որ առողջաբահ մնալը եւ ապրելակերպ ունենաս իմ կյանքիս մեջ, որ ստրեսի ինձի համար ասի լուծում է, ինձի համար մարզանքը եւ թեղը նույն բանն են, երբ որ ես արդու կորձի առաջ կերտամ, ես մարզանք կնեմ, որովհետեւ գիտեմ, որ իմ ջուրիս մեջ եւ ֆինանսի մեջ եւ most կորձերու մեջ 8-9 ժամվա օր ունին աշակերտները, որ պիտի մեծնան եւ աշխատանքի մտնան։ Ինձի համար մարզանքը թրագան եւ հաճողամիտ մտածելակերպ կստեղծե։ Ես կրնամ նպատակ մտնել այդ օրը եւ ասել, որ այո, ես ասի կրնամ մնել, որովհետեւ արդեն օրս ես հաճողեցա եւ ես մարզանք կրի եւ ես արդու արտնցա եւ արդեն հաճողեցա եւ նպատակ դրի եւ ըրի։ Եվ աշակերտները բզդիկ տարիքեն ասանք վարժվինն է, երբ որ օրեն առաջ սկսել է մարզանք անես եւ հաճողիս, դպրոցի երթասն է գսկաս ավելի զորավոր ոչ թե միան մարմնական, այլ միտքի զորավորություն, որ առաջ որսի, որ աշակերտներու միտքերը գզորանան, երբ որ սպորտի եւ ակտիվ որոշումները ունեն ամեն օր։ Եվ ինձի համար ֆինանսի ջուղը որ մտեր եմ, 12-ին 14 ժամ աշխատենք մենք եւ պետք է ժամանակ շինեմ, որ Կարճ ժամանակ գեշ շամ քալել ըլլա 45 վայրկյան ըլլա 10 վայրկյան քալել ըլլա բայց դուրս ելնել եւ մարմինը շարժելը շատ կարեւոր է որովհետեւ ամեն օր նստելը եւ միտքի հոգնությունը որ կլա պետք է ցեվովը անիկա balance անես եւ պետք է կարեւորությունն աս մարմինի եւ միտքի առողջամիտ որլաս Շատ շնորհակալություն Նատալի Samuel will turn to you to give you a feedback from one of our followers, Diana Martirosyan. She's most probably from Gyumri. She's saying that Gyumri is greeting you all, and in particular Samuel. Thank you. Thank you. Շնորհակալություն. Մենք փոխանցեցինք Diana Martirosyan-ի ողջույնները բոլորին եւ առանձնահատուկ Samuel-ին Gyumriից. So Samuel, what kind of impact on your own life? Yeah, well, I guess as we were saying before, being healthy has a wide range of benefits, and for me, the benefit has been learning really about one sort of physical thing has changed my life pretty dramatically recently.
Ինչպես արդեն նշեցինք, առողջ ապրելակերպի եւ առողջ կենսակերպը շատ լայն հասկացություն է եւ շատ լայն սպեկտր է իրենից ներկայացնում, առավելությունների եւ օգուտների, որ կարող ենք ստանալ, եւ հենց ֆիզիկական մի վարժության կամ ֆիզիկական մի կենսակերպի մասին սովորելն է, որ իմ կյանքում շատ մեծ եւ դրամատիկ ազդեցություն է ունեցել։ So in New York, the quarantine, the lockdown for the coronavirus began in March. And one night, directly after the lockdown was announced, I was reading in my apartment here, and I started to suddenly get dizzy. Նյու Յորքում կարանտինային ռեժիմը մտցվեց մարտ ամսին եւ այդ ժամանակ ես իմ բնակարանում էի այդ օրերին եւ մի այդպիսի օր արդեն կարանտինային ռեժիմի ընթացքում ես տանը գիրք էի ընթերցում եւ հանկարծակի սկսեցի ինձ վատ զգալ. And it wasn't because of the book. I started to feel sick. I started to feel this my heartbeat accelerate. And I started to suddenly get very nervous. Եվ իմ վատ զգալը կապված չէր գրքի հետ, ես ուղղակի հանկարծակի սկսեցի ինձ վատ զգալ, իմ սրտի զարկերը արագացան, սկսեցի լարվել, անհանգստանալ եւ շատ ուժեղ գլխապտույտ ունենալ. And that night I had a panic attack. It was my first panic attack, an anxiety attack, a stress attack. And that continued. I kept having stomach aches and this anxiety for about 3-4 months continuously. Եվ դա կարելի է ասել իմ առաջին խոճապային կամ սթրեսային նոպան էր, որը ցավոք սրտի շարունակվեց մի քանի ամիս եւ ես անընդհատ գլխապտույտներ եւ սրտխառնոց էի ունենում եւ նաեւ ուժեղ ստամոքսի ցավ էր. So I obviously tried all these different things. I live a pretty active lifestyle, but at a suggestion of a friend, I started doing intermittent fasting, and that's when I started to see some changes. Ես իհարկե սկսեցի շատ տարբեր բաներ փորձել եւ շատ ընկերների խորհուրդներով տարբեր սննդակարգային փոփոխություններ եւս արեցի, բայց հենց այդ ժամանակ էր, որ ընկերներից ինձ խորհուրդ տվեցին սկսել զբաղվել ինտերվալային ծոմապահությամբ կամ պահքով եւ հենց դրա շնորհիվ է, որ ես արդեն սկսեցի դրական փոփոխություններ նկատել իմ կյանքում. It was becoming urgent to start something like this. There was many nights where I wouldn't sleep until 4 a.m. because my mind was racing and I would feel so sick. So it became urgent. Արդեն հրատապ էր դարձել այս հարցի լուծումը տալը, որովհետև ես գիշերները չէի կարողանում քնել, անընդհատ մտքերի եւ անհանգստության մեջ էի գիշերները եւ դրա համար պետք էր հրատապ լուծել այս հարցը, որպեսզի իմ կյանքի որակը եւս փոխվի. And I was nervous to try this fasting. I knew my panic attacks were always at night. So I told myself I was going to skip dinner. I was going to do what they call the 16-hour, 8-hour fast. So basically, you're allowed to eat for 8 hours from, let's say, 8 o'clock to 4 o'clock, and then you don't eat after 4 o'clock. Ես իհարկե շատ անհանգստանում էի, իմ սթրեսային նոպաները հիմնականում գիշերն էին եւ անհրաժեշտ էր այս պարագայում ես սկսեցի կիրառել 16 ժամյա եւ 8 ժամյա սննդակարգը, եթե կարող ենք այդպես անվանել, օրինակ ուտում էի ժամը 8-ին եւ ապա ժամը 4-ին եւ արանքում մնում էր 8 ժամ սկզբում եւ նաեւ 16 ժամ հետո. And I was honestly, when I started fasting, I was nervous, and a lot of my nervousness was from ignorance. It was from a lack of knowledge of certain things. I love eating. It's like one of my hobbies is eating. And maybe it's because, no matter how many plates you eat, you can't say no to your meds mama when she puts a 15th plate in front of you. So that's one of the reasons why I was nervous about trying it. Ես շատ լարված էի սկսելուց առաջ եւ դա շատ տարբեր պատճառներ ունի, բայց պատճառներից մեկը հիմնականում չիրազեկված լինելը եւ անտեղյակությունն է, բայց
Ես Գյումրիից եմ, ասում է Սամուելը, եւ ես շատ եմ սիրում ուտելը եւ հատկապես երբ գնում եմ մեծ մայրիկի կամ տատիկի տուն, ես չեմ կարող հրաժարվել։ Ով կարող է հրաժարվել, անգամ եթե դուրս ես ու արդեն տասնյակ ամաններ ես կերել, 15-րդ ամանը քո առջև գնում են եւ չես կարող հրաժարվել։ Nerotun, Sուրեն եւ Rimajan, it just started raining very hard here. I want to know, is it loud there or can you still hear me? No, Okay. we can perfectly hear you. Just want to make sure. So the other thing I was scared of is losing muscle. I know it sounds very like manly and like macho, but you know, I work out every single day and I run maybe 2-3 times a week. And I was scared that I was going to start becoming not just less like physically fit from an aesthetic standpoint, but I thought I was going to start getting very weak from an energy standpoint, from a strength standpoint. And that actually scared me a lot. Ես նաև անհանգստանում էի մեկ այլ պատճառով, ես շատ ակտիվ կենսակերպ էի վարում, շաբաթը 2-3 անգամ վազում էի, առավոտյան շուտ էի արթնանում եւ հետեւում էի ֆիզիկական կազմվածքին, եւ ես ոչ այնքան անհանգստանում էի, որ կորցնեմ իմ մկանները հենց այդ ֆիզիկական, այսինքն տեսքի տեսանկյունից, այլ ավելի շատ որ կորցնեմ իմ էներգիան եւ ուղղակի կթուլանամ այս սննդակարգից. And that fear reminded me back in 2011, I started practicing veganism, and I remember it was for 2 years. I remember thinking, oh, I'm going to be so weak, and that's when I met, or that's around the time I learned about Patrick Baboumian, the strongman, the German strongman, one of the strongest men in the world. And I learned that Venus Williams is also a vegan. I started to think to myself, you know, maybe being strong, it's not necessarily about eating meat or anything like that. Maybe what I was taught was wrong. Maybe I need to learn more about this. Եվ այդ ժամանակ էր, որ ես նաև սկսեցի ուսումնասիրել, եւ այդ ժամանակ էր, որ ես նաև վերհիշեցի, որ 2011 թվականին, երբ սկսեցի վեգանությամբ ապրել, վեգան կենսակերպ վարել, բուսակերությամբ զբաղվել, ես էլ ունեի նույն վախերը, բայց դրանք հաղթահարվեցին ժամանակի ընթացքում։ Ես նաև բարձեցի այն ժամանակ, որ աշխարհի ամենաուժեղ մարդկանցից մեկը Պատրիկ Բաբումյանը եւս բուսակեր է կամ թենիսի չեմպիոն Վինուս Վիլյամսը եւս բուսակեր է։ Եվ ես ուղղակի սկսեցի այլ կարծիքներ ունենալ այս ամենի մասին։ Ես հասկացա, որ այնպես չէ, որ պետք է միշտ ուտես, որպեսզի ուժեղ լինես, այլ կարող ես նաև այլ կենսակերպով հասնել այդ էներգետիկ դաշտին։ So I started doing the same with intermittent fasting. I started to research. Learning one thing, intermittent fasting, led me to learn a lot about how the body interacts with food. And I also learned about different celebrities again, and athletes who do intermittent fasting, like Gary Vee, who you know, clearly has a lot of energy. He's an entrepreneur. Hugh Jackman, who plays Wolverine, you know, he's strong enough to be a superhero. Halle Berry and Jennifer Lopez, both athletes, both both very athletic, both celebrities. Terry Crews, who's a football player and an athlete and a celebrity, and just all of these people were doing intermittent fasting. Եվ այդ ժամանակ սկսեցի ավելի ակտիվ ուսումնասիրել ինտերվալային պահքը եւ ծանոթացա շատ այլ հայտնի մարդկանց հետ, ովքեր հենց այդ կենսակերպով են ապրում, նույն Հյու Ջեքմանը, Ջենիֆեր Լոպեսը, Թերի Քրուզը, ֆուտբոլիստ, շատ աթլետներ, շատ այլ հայտնի մարդիկ, ովքեր տարբեր ոլորտներում են իրենց գործունեությունը ծավալում, եւ այդ ուսումնասիրությունների արդյունքում է, որ ես նաեւ բարձեցի, թե ինչպես է ընդհանրապես մեր օրգանիզմը աշխատում, ինչպես ենք մենք սնունդ ընդունում, ինչպես է մեր մարսողությունը աշխատում եւ այլ կարեւոր տեղեկատվություն։ So, and I mean, it's been maybe 4 months now, about 4 months since I've started doing intermittent fasting. The first biggest change is that in the 4 months I've lost about 30 pounds, and I haven't lost any strength, or I don't think so. I can still lift the same things.
Արդեն 4 ամիս է ինչ այս կենսակերպն, այս սննդակարգն եմ վարում, ինտերվալային պահ եմ վարում եւ առաջին փոփոխություններից որ կնշեմ, ես շուրջ 30 ֆունտ, այսինքն մոտ 11 կիլոգրամ նիհարել եմ այս 4 ամիսների ընթացքում եւ իմ էներգիան նույն բարձր մակարդակի վրա է շարունակում մնալ, որն է ես այդպես եմ կարծում եւ կարող եմ բարձրացնել նույն ծանր իրերը, ինչ նախկինում. Much more importantly, because I wasn't doing it to lose weight. Most importantly, I'm still trying to find where the fat was that I lost. But the most important thing that's changed is I no longer have this constant anxiety. I no longer have this constant stomach pain. And you know, when you research these things, you learn about inflammation and how when you continuously eat, you're inflaming your body. Ես դեռ շարունակում եմ իհարկե շատ տեղեկատվություններ կարդալ եւ ծանոթանալ տեղեկատվություն ստանալ այս ամենի մասին, ես շարունակ սովորում եմ, բայց ամենակարևոր փոփոխությունը, որ ես նաեւ ստացա, դա այն է, որ ազատվեցի նաեւ պարբերական անհանգստություններից եւ նյարդայնությունից։ Եվ այս սննդակարգի միջոցով ավելի առողջ եմ նաեւ ինձ զգում եւ ավելի լավ եմ ինձ զգում։ Եվ նաև իմացա թե ինչպես կարող է մեր անընդհատ ուտելը կամ ոչ ռեժիմով ուտելը ազդել նաև մեր մարմնի առողջությանը. So for me that idea it very much connects to what education is supposed to do. Education isn't just supposed to teach you to copy mathematics or to copy words and things like that. You're supposed to learn something and explore with it. And learning about intermittent fasting has improved my life in manifold ways, and in the way that I really needed desperately. And that to me is what education is about. It's about giving someone the knowledge to have options. When you don't know proper diet and stuff, you don't really have many options. You do what you think was the only way. But as you learn that you have options. And some options might be right for some people and might be right for other people. But the education is about that ability to inspire people to understand that they have options that are right for them. Եվ հենց այս օրինակով ես ուզում եի ցույց տալ, թե ինչպես եմ կարծում առողջ ապրելակերպը եւ կրթությունը իրար հետ կապված են, որովհետեւ կրթությունը հենց դրա մասին է, օգնել երեխային, օգնել մարդուն սովորել եւ բացահայտել գիտելիքը, որը ուղղված կլինի մեր հենց կյանքի բարելավմանը եւ ավելի լավը դարձնելուն։ Հենց իմ պարագայում իմ սովորելու եւ այս նոր բացահայտումների շնորհիվ է, որ ես ունեցա այն փոփոխությունը, որի կարիք այդքան ունեի։ Եվ կրթությունը հենց դրա մասին է, որ պետք է երեխային սովորեցնել, որ դու ունես ընտրություն։ Եվ ընտրությունները շատ բազմազան են, տարբերակները շատ բազմազան են, ոմանք կարող են ճիշտ լինել քո համար, ոմանք ուրիշների համար, բայց մենք պետք է իմանանք, որ ունենք այդ ընտրությունը, որովհետև հակառակ պարագայում մենք ուղղակի ոչ մի դրական փոփոխություն չենք բերի մեր կյանքում. And just to put a cap on the story, it goes back to what Baron Giloyan was saying about how sports help children with challenges and obstacles. That's the same thing. It invites you to gain confidence in moving in different directions. And I think sports education, health education, physical education do that in a way that is extremely important and isn't just about the physicality, but about the psychology of an individual and how confident they can be. Եվ որպեսզի ամփոփեմ, կուզեի եւս մեկ անգամ նշել պարոն Գիլոյանի նշած մարտահրավերների եւ խոչընդոտների մասին, հենց այստեղ է, որ առողջ ապրելակերպը, առողջ ֆիզիկական կյանք վարելը պետք է մեզ տալիս է նաեւ հոգեբանական այն վստահությունը, որը պետք է կյանքում առաջ գնալու համար, որովհետեւ ոգեշնչում է մեզ նաեւ ճիշտ ընտրությունը կատարել եւ հենց սպորտային կրթությունը, ֆիզիկական կրթությունը, առողջապահական կրթությունը հենց դրան են ուղղված, ոչ միայն մեր ֆիզիկական նորմերը բարելավելուն, այլև մեզ այդ վստահությունը տալուն եւ մեր հոգեբանորեն մեզ ավելի առողջ դարձնելուն։ Samuel, եթե մենք
ձեզ, Նատալիին, Ջենիֆեր Լոպեզին եւ մնացած ձեր կողմից նշված հայտնի մարդկանց հրավիրեինք Հայաստան մի քանի ամիս ապրելու մեր մեծ մամերից, դուք գիտեք, որ Հայաստանում մարդիկ ապրում են ընտանիքներով շատ հաճախ, ապա անհնարին կլիներ հրաժարվել դոլմայից, խորովածից, մնացած այլ համով ծննդակարգից եւ դուք եւ Ջեյլոն եւ մնացածը արագ կկորցնեին իրանց երկար տարիներ այդ հետևած եւ մշակած մարմնի արտաքին տեսքը իհարկե հումորի հատվածը Natalie, what could Armenians' long-term health system look like, and why should we invest in the programs that fosters healthy lifestyle, and how we should do that? Հարցը տամ երևի ինչպես պետք է լինի Հայաստանի առողջապահական համակարգը երկարաժամկետ կտրվածքով, հա? Ինչու է պետք ներդրում կատարել առողջ ապրելակերպը խթանելու ծրագրերով եւ ինչպես սա անել ընդհանրապես? Sure. So ամենակարևորը որ պետք է հիմա մտածենք, որ հիմակվա Հայաստանը պետք չէ հիմա միան մտածենք, պետք է մտածենք Հայաստանը ինչ պիտի լա 10 տարի են, 20 տարի են, 30 տարի են, երբ որ աշակերտները ավարտեն եւ աշխատելու սկսին. One quick thing I'm going to say in English, there's a direct correlation between Fortune 500 CEOs, entrepreneurs, and their success, and it's due to fitness and an active and healthy lifestyle. So շատ կարևոր է որ հիմակվանի աշակերտները որ սորվեցնենք աս կարևորությունները, որ մարզանք անեն, որ արտուները արտնան եւ ինչպես որ ագրաներ կվրցինես եւ ցերքերը կլվաս, քալելու երթաս կամ վազելու երթաս, աս բզիկ բաները որ ամեն օր անես, ինչպես որ Սեմը բացադրեց, միտքի եւ հոգեկան առողջապահությունը ավելի երկար կմնա։ Եվ երբ որ աշակերտները մեծնան եւ կորցի մտնան, Հայաստանի մտայնությունը եւ տնտեսությունը պիտի տեսնանք ավելի պիտի զորանա. You know, we want these kids to grow up to be the future CEOs, entrepreneurs of Armenia, and ամենակարևոր ցևը որ անիկա պիտի ենենք, որ հիմակվնե մարզական լան, հիմակվնե առողջապահ լան միտքով եւ մարմինով։ Երկրորդ ամենակարևոր բանը որ ասիգա պետք է մտածենք, որ Հայաստանի healthcare system եւ հիմակվա Հայաստանի դպրոցներում մեջ եթե սորվեցնենք, որ առողջապահ լան աշակերտները, աս աշակերտները պիտի մեծնան ասված չնե, բայց հիվանդություններեն հերու։ Եվ երբ որ հիվանդությունները հերու մնաս, ավելի գրնաս ավելի երկար աշխատի, կյանքդ կերկարանա, ավելի առողջ կերկարանաս. I did some research, and one interesting statistic I found that in Armenia's infrastructure is that long-term healthcare costs and out-of-pocket expenditures are the largest source of health financing in Armenia at around 60%. Ասկե գնշանագե որ ամեն մարդ իր քլբանեն գուտագոր իր հիվանդության համար եւ ասիկա Հայաստանի համար ասի շատ կարևոր բան է որտեղ պետք է մտածենք որ 10 տարի են Հայաստանը ինչի տրամ պիտի ծախսե եւ ինքը հիմակվել է դպրոցներուն տրամ ծախսեն է ուրեմն ասպզիկները մեծտանն է եւ աշխատանքի մտնանն է եւ ավելի առողջ լանն է Հայաստանը գրնա ուղագեր տրամը իրեն էկոնոմիան եւ որ Հայաստանը զորանա եւ իրենց աշակերտները զորավոր միտքով եւ մարմինով լանն է ասել է թե որ Հայաստանը զորավոր գլա ինչպես ասիկա գրնանք անել սկիզբը գրնանք small capital expenditures որ կսենք որ large investments so ամենաբզիկ թյուրին սեվը ինձի համար որ ես գրնամ թեզի պատմել որ ես 16 տարեկանին առաջին անգամին որ արշավի կացի Հայաստանի մեջ էր եւ Դիլիջանի քաղաքի մեջ եւ ես 16 տարեկանին սիրահարվեր եմ արշավի երթալու հիմա կրնանք մեր դպրոցներում մեջ տեսնալ որ maybe ամիսը անգամը there's a program called Hike Armenia where it's a free mobile app եւ կրնանք դպրոցներում մեջ ասիկա ամիսը անգամը աշակերտները խոհով արշավի դանիլ եւ կրնան միասին քաչալերել իրալ եւ կրնան ավելի առողջապահ լալ եւ ինձի պես գիտեմ որ 16 տարեկան աղջիկ որ Հայաստան չեկացած արշավի չեկացած եւ ես սիրահարվեցա ասոր հետ կրնամ ասել without a doubt առանց any շատ զորավոր ուրախությամբ որ իրեն աշակերտներն պիտի սիրեն ասիկա եւ պիտի ուզեն որ ասփաները անել եւ ասիկա ծախսը մասնավոր չէ so կրնան որ աստվածները ամիսը անգամ կամ
եթե աշակերտները ուզեն ավելի, արշավի երթալ կամ դասարանները արդու սկսել են առաջ 15 վայրկյան քայլելու երթալ կամ քաչալեր են որ օթերը աղվորը լան է դասերում մինչև աշակերտները դուրս ելան քայլելու կամ բազելու եթե գրնանք առաջարկել անշուշտ թիմային սպորտեր անիկա ամենա աղվոր բանն է լա soccer, football, hockey, track and field գիտես թիմային սպորտը շատ լավ է բայց սկիզբը եթե պիտնայինք որ ամենակիտ ծախսով ինչ ամենազորավոր մտայնությունը պիտի բերեմ աշակերտներուն ես կկարծեմ որ արշավը եւ ամեն օրվա քայլելը վազերը հեծի քշելը ամենաթյուրին ծևերն են So ես կկարծեմ որ շատ կարեւոր է որ ասկիզբեն ասփաները մտածենք որպեսզի Հայաստանը 10-15 տարի են economy-ն զորացնենք եւ healthcare infrastructure զորացնենք Կներեք անգլերենս եւ հայերենս քիչ խառնեցի No, thank you very much, Natalie. And Samuel, please also share, if you don't mind, with your perspective about why should we invest in the programs that foster healthy lifestyle and then how we should do this. Ինչպես մենք կարող ենք ներդնել մեր առողջության մեջ, ինչպես պետք է սա խթանենք եւ ինչպես կարող ենք ընդհանրապես մեր հայ երեխաներին ավելի լավ բացատրել, որ սա ներդրում է իրենց վաղվա ապագայի մեջ. Well, first, Natalie makes a great point about looking at it holistically and nationally, how it would improve Armenia. And I want to go from the other end and say, you know, large-scale education for physical and physically healthy and active lifestyle, because of the way in which physical activity impacts us in so many different ways, our body, our thoughts, our energy, our lives, everything. You can hear the thunder, Che? It's like right above me right now. Yeah. Good. Energian, kyank, ameninch. But there's even more to think about it when you zoom into each of these. So you think about something like stress. Natalie was mentioning that the Fortune 500, a lot of the Fortune 500 CEOs and a lot of the people at that sort of those top levels, they live active and healthy lifestyles. Ես շատ ուրախ եմ, որ Նատալին խոսեց այս ամենի մասին, որպես ամբողջական պատկեր, ներկայացնելով, թե ինչպես կարող է առողջ ապրելակերպի զարգացումը, ֆիզիկական ակտիվության զարգացումը նպաստել հենց պետության զարգացմանը, Հայաստանի զարգացմանը։ Ես կուզեմ մեկ ուրիշ տեսանկյունից խոսել այս մասին, ինչպես խոսեցինք, ֆիզիկական ակտիվությունը, առողջ ապրելակերպը եւ կենսակերպը շատ մեծ ազդեցություն են ունենում մեր կյանքի տարբեր ասպեկտների վրա, թե մարմնի, թե մտքերի եւ թե կյանքում եղած մնացած ամեն ինչի հետ կապված։ Եվ Նատալին խոսեց նաեւ թե ինչ ապրելակերպ են վարում աշխարհի ամենահարուստ մարդիկ, ամենահարուստ 500 մարդիկ, եկեք ասենք, նրանք բոլորն էլ վարում են ակտիվ եւ առողջ ապրելակերպ։ You can't, so that's a very naturally, maybe not stressful, but you are under a lot of pressure in those positions. And it makes me think of something my students always ask me. They say, Mr. Armin, why are you never angry? Why are you never stressed out? All the other teachers, they yell, they scream, they seem to get very irritable. Why are you never angry? Եվ խոսելով այս հարուստ մարդկանց մասին, իհարկե նրանց կյանքում մեծ տեղ է զբաղեցնում սթրեսը, որովհետև այն ամենը, ինչ նրանք անում են, գալիս է հենց շատ մեծ քանակի սթրեսի հետ։ Եվ իմ աշակերտներն էլ ինձ նույն հարցն են տալիս, ընկեր Արմեն, ինչու դուք երբեք չեք բարկանում, մյուս ուսուցիչները միշտ նյարդային են, բղավում են մեր վրա, բայց դուք ոչ։ And of course, stress appears in different ways. But I told them the truth. I said, you know, I'm angry and sad often the same way that you're angry and sad. The difference is when I'm angry at the gym,
And when I'm sad, I write. So I release it through these ways. Եվ իհարկե մենք բոլորս էլ գիտենք, որ սթրեսը տարբեր ձևերով է հայտնվում մեր կյանքում, բայց ինչ պատասխան եմ ես տալիս իմ աշակերտներին, ես ասում եմ, որ այո, ես նույնպես բարկանում եմ եւ նույնպես տխրում եմ ինչպես եւ դու, սակայն ես երբ բարկանում եմ, ես գնում եմ մարզվելու, իսկ երբ տխրում եմ, ես գրում եմ, որպեսզի այդ բացասական էներգիան դուրս հանեմ իմ միջից. And it all boils down to the fact that a stressed person is not a healthy person. In so many different ways, stress impacts the body. Your digestive system, your reproductive system, so many parts of your body become inflamed and they get worsened if they're not dealt with. And we know that physical activity and knowledge of physical activity and being healthy will decrease that stress. Եվ իհարկե կարող եմ պնդել, որ սթրեսային կամ նյարդային մարդը անշուշտ անառողջ, ոչ առողջ մարդ է, սթրեսը շատ տարբեր ձևերով է ազդում հենց մեր մարմնի վրա, մեր օրգանիզմի վրա, թե մարսողության համակարգի եւ թե մնացած կարևոր համակարգերի եւ ֆունկցիաների վրա, եւ ֆիզիկական ակտիվության միջոցով մենք կարող ենք հաղթահարել այդ մարտահրավերները, ավելի առողջ դարձնել մեզ ֆիզիկապես եւ հոգեպես. So just for a moment, I ask to forget about the anatomical and we'll say just the anatomical and the physiological effects, the benefits of physical education. For one moment, just forget about that part. Մի պահ ուղղակի մոռանանք բուն անատոմիական եւ ֆիզիոլոգիական օգուտների մասին, որ ֆիզիկական ակտիվությունը բերում է մեզ. Consider just the psychological effects. Consider for one person the psychological effects. When let's say it's a mother. Think about how much better of a person, of a mother, of a human she is when she's not continuously stressed. Life obviously has natural stressors, but a way to be less stressed. Think about what that does for her. Վերցնենք այս պահին դիտարկենք հոգեբանական ազդեցությունը, ինչ ազդեցություն կարող է ունենալ ֆիզիկական ակտիվությունը մեր հոգեբանության վրա. Վերցնենք մի անհատի կնոջ կերպար, ով նաև երեխաների մայր է. Ինչքան ավելի լավ մարդ ու ինչքան ավելի լավ մայր նա կարող է լինել եւ երբ անընդհատ սթրեսի մեջ չէ, անընդհատ նյարդայնացած կամ անհանգստացած չէ. Իհարկե կան նաեւ բնական սթրես ծնող հանգամանքներ, սակայն մնացած արհեստական սթրեսածին հանգամանքները հաղթահարելով ինչքան ավելի լավը կդառնա թե իր կյանքը եւ թե իր ընտանիքի կյանքը. When we're physically active and we know about health and active lifestyles, everyone from a restaurant owner to a police officer to someone who owns a media company, we will interact with each other in a better and healthier way. Stress ruined everything. Ֆիզիկական ակտիվությունը եւ ֆիզիկական ակտիվության մասին գիտելիքը եւ իրազեկվածությունը շատ կարող են օգնել ցանկացած անձի, լինի նա ռեստորանի սեփականատեր, մեդիա ընկերության սեփականատեր, թե ուղղակի սովորական ոստիկան կամ այլ զբաղմունք ունեցող քաղաքացի եւ մարդ, ֆիզիկական ակտիվությունը եւ առողջ ապրելակերպը կարող է մեր կյանքից դուրս հանել որոշակիորեն սթրեսը եւ ավելի բարելավել նաեւ մարդկանց միջև փոխհարաբերությունները. It's basically you can look at one person and examine the effects, the psychological effects they have just for being more healthy, being more active, which requires education, of course, and look at all those things and then examine it, extrapolate it, magnify it to a city, magnify it to a province, magnify it to an entire country, and you'll see things like everything from domestic abuse to drug abuse to all of these things will naturally dip as
the level of stress dips as the knowledge of physical education increases. Մի անձի օրինակով կարելի է ուսումնասիրել, թե ինչ ազդեցություն է ունենում սթրեսը եւ ինչպես կարող է առողջ ապրելակերպը դուրս բերել սթրեսը եւ ավելի լավը դարձնել այդ անձի կյանքը։ Եվ եթե մենք բազմապատկենք այս անձի օրինակը մի քաղաքի մասշտաբով, մարզի մասշտաբով կամ երկրի մասշտաբով, մենք կտեսնենք, թե ինչպես են հասարակությունում առկա շատ բացասական երևույթներ, ինչպես օրինակ ընտանեկան բռնությունը եւս նվազում։ Եվ իհարկե պետք է եւս մեկ անգամ նշենք, որ ֆիզիկական ակտիվությունը դա նաեւ ֆիզիկական ակտիվության եւ առողջ ապրելակերպի մասին կրթությունը եւ իրազեկվածությունն է։ And just again, one more time, what Natalie's point, her economic point, is extremely important. But the point that I'm making is more the things, the benefits that you won't see in international news. You might not see it directly in GDPs immediately, but you'll see it in between the news. You'll see it in the small stories of a child suddenly, doing a particular drug, or a case of domestic abuse. If you can lower the stress by any means necessary, you begin to improve, I believe, the fabric of a country, the things that are behind the country but hold the country up. Նատալին շատ կարևոր տնտեսական տեսանկյունից հարցին անդրադարձավ։ Սակայն ես խոսում եմ այն օգուտների մասին, որոնք մենք չենք տեսնի միջազգային մեդիա հարթակներում, միջազգային նորություններում եւ գլխագրերում։ Մենք այս ազդեցությունը չենք տեսնի նաեւ հնայի մակարդակում, բայց կտեսնենք փոքր պատմությունների միջոցով, թե ինչպես կարող է մի երեխայի կյանքը ավելի լավը դառնալ եւ մի ընտանիքի կյանքը ավելի լավը դառնալ։ Եվ սա կարող է ամբողջությամբ փոխել նաեւ այն մշակույթը եւ այն կառույցը, որի վրա հիմնված է մեր կրթությունը եւ մեր հասարակությունը։ Absolutely. Samuel, thank you very much. Also, before I'll go with my last question, մինչև ես իմ վերջին հարցը տամ, կուզեի նաեւ Սամուելի ասածով նաեւ այս խոսքը փոխանցել մեր Facebook-յան Հայաստանում ապրող Facebook-յան հասարակությանը, այսօր Facebook-ում հատկապես ահավոր շատ է ստրեսը, բացասական բովանդակությունը, ահավոր շատ է նեգատիվությունը եւ այս ամենը անդադ փոխանցում ենք մեկս մյուսին եւ ստեղծում միջավայր, մշակույթ էսպիսի։ Տեսեք Սամուելը լավ խորհուրդ է տալիս, կարելի է սա նաեւ կիրառել, երբ ջղայնացած եք, ոչ թե ձեր ջղայնությունը Facebook-ում գրեք, այլ գնացեք սպորտով զբաղվեք։ Դրանով դուք եւ ձեզ կօգնեք եւ մեզ կօգնեք հեռու մնալու ստրեսից եւ դժգոհություններից, քննադատություններից եւ բացասական էներգետիկայի ձևավորություններից։ Սա ուղղակի միջանք just a small thought, Samuel, about what you said, that it will be much easier when you're angry or frustrated not to go ahead and write all you have at that point as an emotion on the Facebook, spreading it to the entire society, but besides, better go and do some sport activity to release that stress. Yes, or any exercise. Or any exercise. Absolutely. Եվ վերջին հարցը, որը ուզում եմ տամ եւ չէի կարող չտալ, ուզում եմ նաեւ մեր հետևորդներին ասեմ, որ Սամուելը իմ կողմից շատ հարգված նաեւ մի ընտանիքի անդամ է, մի բավակ է մի մարդու, Կարո Արմենի, մասին սիրելի հետևորդներ, նույնիսկ եթե չեք լսել նրա անազգանունը, դուք լսել եք քոապ հիմնադրամի մասին, մանուկների հիմնադրամի մասին, որը արդեն երկար տարիներ աջակցում է Հայաստանի կրթական ոլորտին եւ նաեւ վերջերս մի մեծ կենտրոն ստեղծվեց Smart Lorry կենտրոնը, մասին ուղղակի բառերը չեն հերիքում, որպիսի արտահայտենք, թե ինչպիսի կենտրոն է եւ ինչպիսի օգուտ է բերում այս կենտրոնը մարզին։ Սամուել, ինչպես ես գիտեմ, նաեւ քոապ հիմնադրամը իրականացնում է դպրոցներում առողջ ապրելակերպի խրախուսման ծրագիր. So I know that Co-op Foundation has a program in the Armenian school trying to bring healthy lifestyle to the schools of Armenia. Could you please a little bit talk about this and why
outcomes. Yeah, the audio cut out at the end of your question, but I assume you want me to talk about co-op and health across the villages, check? John, can you hear me? Can you hear me? Just 1 second. I got the battery down, so. Okay. Rima, John, Natalie, can you guys hear me? I am the speaker. Okay, cool. So I assume the question is about co-op and health. So I guess for those who don't know, the Children of Armenia Fund, co-op, is about 16 years old today. Սկզբի համար նշեմ, որ քոաֆը Հայաստանի մանուկների հիմնադրամը այսօրվա դրությամբ 16 տարվա պատմություն ունի։ We started in one village with a few thousand beneficiaries in one village called Karakert in Armavir Mars. Քոաֆի պատմությունը սկսվել է մի գյուղում, մի քանի հազար շահառուներով ընդամենը, խոսքը Արմավիրի մարզի Քարակերտ գյուղի մասին է։ There are many different secrets to co-op's success. The two main secrets, or maybe not secrets, but the two main keys to co-op success. The first is that it is village-led. The villagers decide what the priorities are in the village. They decide what the priorities are for their neighborhood. Մի քանի գաղտնիքներ կամ բանալիներ կան քոաֆի հաջողության համար, դրանցից առաջինն այն է, որ գործունեությունը գյուղակենտրոն է կամ գյուղի կողմից առաջ տարվող։ Գյուղը ինքն է որոշում, թե ինչ առաջնահերթություններ կան իրենց համայնքում։ Իրենք են որոշում, թե որ ուղղությամբ պետք է առաջ գնալ եւ շարժվել։ This naturally, when we get a say in what we want to work towards, we have a bigger, deeper, more natural investment towards the project. If we don't get to say and someone else comes in and tells us you're going to do this, you're going to do this, there's no real investment. So we have that genuine investment because it's village-led. Եվ եթե մենք մեր ներգրավվածությունը ունենում ենք այդ որոշման կայացման մեջ, թե ինչ ենք ուզում անել մեր գյուղում, մեր համայնքում, մենք ավելի ներգրավված ենք այդ process-ի իրականացման ամբողջ ընթացքում։ Իսկ եթե պարզապես ինչ-որ մեկը գալիս եւ ասում է, որ ձեր մոտ պետք է այս փոփոխությունը անենք կամ այս ուղղությամբ ինչ-որ գործունեություն ծավալենք, այդ դեպքում գյուղի կամ համայնքի բնական ներգրավվածությունը չի ապահովում գործընթացում։ The second key, perhaps the more important key, is that it is a holistic approach. There's kind of like the conversation we're having right now about physicality, about health. You know, we're talking about the economic benefits, the psychological benefits, even if it's just how we look at challenges in the future and our sense of self-efficacy. Co-op's second key is it has a holistic approach to every single problem or challenge. Եվ երկրորդ թերևս ավելի կարևոր առավելությունը եւ գաղտնիքը քոաֆի գործունեության հաջողության այն է, որ ամբողջական մոտեցում է որդեգրում։ Ինչպես եւ մենք հիմա խոսեցինք ֆիզիկական ակտիվության մասին այս տեսանկյունից, այն ամբողջական է, տարբեր հանգամանքներ եւ բաղադրիչներ ունի։ Նույն կերպ նաեւ քոաֆի գործունեությունն է, այն փորձում է ներգրավել տարբեր ասպեկտներ իր ձեռնարկած նախաձեռնություններում։ We didn't just rebuild a school. The village decided that education for Karakert decided that education for their children was their #1 priority, despite the many problems that they had 16 years ago. So we hired local carpenters to rebuild the furniture, local road pavers, local glass makers, and we started to breathe an economy or help them breathe their own economy back into their village, to inspire children to start their own clubs without our involvement. Not without our involvement, but without our push. They were the flag bearers, the pioneers. So that's what I mean by holistic approach. And I'm going to relate this to health, I promise. Եվ ամբողջական մոտեցում ասելով մենք սա նկատի ունենք, որ մենք ուղղակի
չենք վերանորոգում դպրոցը, այլ օրինակ քարակերտի պարագայում նրանք նշեցին, որ իրենց համար թիվ 1 առաջնահերթությունը հենց կրթության զարգացումն է եւ կրթությունում ներգրավվածությունը, չնայած դեռևս 16 տարի առաջ այնտեղ բազմաթիվ այլ խնդիրներ գոյություն ունեին եւ միգուցե ավելի ծանր խնդիրներ։ Նրանց թիվ 1 առաջնահերթությունը իրենց որոշմամբ հենց կրթությունն է եւ ինչ մենք արեցինք, մենք նաև ներգրավեցինք գյուղացիներին փոփոխություն բերելու գործում։ Մենք վարձեցինք տեղացի հենց աշխատակիցների, որպեսզի կահույքը վերանորոգեն, որպեսզի ճանապարհները վերազինեն եւ վերանորոգեն, որպեսզի տնտեսական գործունեությունը եւ տնտեսական ակտիվությունը եւս որոշակի զարգացում ապրի։ Հենց իրենք առաջամարտիկներ էին այս հարցում, իրենք իրենց նախաձեռնությամբ նաև ոգեշնչեցին աշակերտներին, որպեսզի ստեղծեն իրենց լոկալ ակումբները եւ նաև որոշակի գործունեություն համայնքային զարգացման համար այս տեսանկյունից եւս իրականացնել։ Այսինքն ասելով ամբողջական մոտեցում մենք հենց սա նկատի ունենք, որ հարցին մոտենում ենք տարբեր տեսանկյուններից։ So because of these two keys, the village-led approach and that holistic approach, HEMA now today we have over 100,000 beneficiaries. We work in over 60 villages and have over 150 infrastructures that we have renovated. Եվ հենց այս երկու պանելիների շնորհիվ է առաջինը գյուղի կողմից գյուղի կամ համայնքի առաջամարտիկ լինելու շնորհիվ եւ երկրորդը այս ամբողջական մոտեցման, հոլիստիկ մոտեցման շնորհիվ է, որ COAF-ը 16 տարի անց այսօր 100,000-ից ավելի շահառուներ ունի, 60 գյուղերում է իր գործունեությունը ծավալում եւ 150-ից ավելի ենթակառուցվածքների վերանորոգման եւ վերազինման աշխատանքներ է իրականացրել։ This Saturday, we are having our 10th annual COAF soiree, and so that's this Saturday. We're having our 10th annual COAF soiree. Այս շաբաթօրը մենք կազմակերպելու ենք մեր 10-րդ ամենամյա COAF-ի երեկույթը։ And much like all of the things that happened to Armenia over the last forever, right now Armenia is facing a pretty large health problem, obviously. Several problems, but right now there is a health problem in Armenia, specifically with COVID. Եվ հաշվի առնելով, որ վերջին մի քանի տասնամյակներում Հայաստանը բազմաթիվ խնդիրներ է ունեցել, բայց մենք այս պահին կարևորում ենք այն առաջնային խնդիրը, այն մարտահրավերը, որին Հայաստանը այսօր բախվել է, դա հենց առողջապահության ոլորտում է եւ մասնավորապես կապված է հենց կորոնավիրուսի տարածմամբ եւ առողջապահական ճգնաժամով. This Saturday, we're not just raising money for one particular part of COVID, of health. What we're doing on Saturday is raising money for what we're calling the package deal. Essentially is the COVID Emergency Relief Fund. It is essentially everything from education, from teaching about how COVID spreads, teaching about how you can stop it, why masks are effective, why COVID is dangerous, why it's more dangerous for older people, but still dangerous for the younger people. Or despite what you hear in certain politics, it's dangerous for everyone. To revitalize and to continuously revamp and to make sure that our over 50 clinics in the 5 regions that we work in are healthy and strong and capable in terms of resources. Sorry, that's a lot, Rima. Oh, that's okay. Մենք այս շաբաթ օրվա COAF-ի երեկույթի ժամանակ ոչ թե գումար ենք հայթայթելու առողջապահության կոնկրետ մեկ հատվածի համար, այլ կրկին տարբեր ուղղվածությունների համար, այդ թվում եւ կրթության հետ կապված ներդրումներ կատարելու։
սկսած ամենահասարակ, թե ինչ ազդեցություն է ունենում, ինչու է կորոնավիրուսը վտանգավոր, ինչպես է այն ազդում մեր առողջության վրա, ինչպես է տարածվում, ինչու է կարևոր դիմակներ կրել եւ այլն, բարձրացնելով իրազեկվածության եւ կրթության մակարդակը այս հարցում։ Ինչպես նաև մեր ներդրումն ենք ունենալու վերակենդանացնելու կամ վերազինելու այն 50 բուժ հաստատությունները Հայաստանում, որտեղ մենք ներդրում ենք ունեցել նաև նախկինում, որպեսզի նրանք պատրաստ լինեն դիմակայելու փորձություններին եւ կարողանան սպասարկելու հասարակությանը։ Yeah. Oh no, sorry. I just want to invite everyone to see some of what we have. If you go to coafsoiree.org, you'll be able to see what's going on at this event. It's entirely to come to the event to see the digital soiree. It's our first time doing this. Is free. It's completely free, and it is a fundraiser. But you'll see a lot of entertainment there. You'll see Sibu Simonian, you'll see comedians, comedy, all sorts of great things, and you'll be part of this. And I want to ask if I can ask Natalie a question, because Natalie's been to the villages, so she knows the energy there. She knows how people react. But Rima, just one more time, I want to tell people, go to register for free at coafsoiree.org. Learn a little bit about us and join us on Saturday. Եվ ամփոփելով այս ամենը, Սեմուելը հրավիրում է բոլորին, որպեսզի անպայման ուսումնասիրեն, թե ինչ միջոցառումներ են նախատեսված շաբաթօրը Կոաֆ երեկույթի շրջանակում, այն այս տարի առաջին անգամ անցկացվելու է թվային հարթակում, ամբողջությամբ վիրտուալ հարթակում, եւ կարող եք հետաքրքրության պարագայում այցելել coafsoiree.org կայքը եւ այնտեղ տեսնել, թե ինչ նպատակների համար է ֆոնդահայթայթումը կազմակերպում եւ թե ինչ միջոցառումներ են նախատեսված։ Մասնակցությունը անվճար է իհարկե եւ բոլոր հետաքրքրվածները կարող են մաս կազմել այս միջոցառմանը։ Samuel, maybe you can share the link with me later on. Sure. And then we can share it with our followers. So it could be beautiful. So Natalie, did you want to talk? Because when I go to the villages, it's a different experience. Obviously, I have this has been my whole life. So if you want to, the pleasure of having you there. 2017-ին առաջին անգամն էր, որ ես Կոաֆի քյուղը որքացի հացիկներ։ Եվ ես հետ չէի եղած Կոաֆի պատրաստությունները միշտ կացած էի Նյու Յորքի մեջ, բայց ես առաջին անգամն էր, որ տեսա այդ աշակերտներուն ուրախությունը եւ պատրաստությունը, որ մեզի իբր հյուր ընդունեն եւ մեզ սորվին եւ մենք իրենց ասորվինք։ Եվ ես այդ անգամը չէի տեսած, եւ երբ որ կտեսնաս, որ Կոաֆին պատրաստությունը եւ Հայաստանի օգնությունը, I mean, իմ սիրտից ակշատ ուրախություն բերավ, այդ օրը ես չեմ գնալ մոռանալ, որովհետեւ աշակերտները խելացի էին, ուրախ էին եւ պատրաստ էին, որ մեր հետ օրը անցնեին եւ it's truly a really incredible experience to go see. Ես ուզում եմ Samuel շնորհակալություն հայտնել մեր բոլոր հետևորդների, նաև իմ անունից անձամբ հիմնադրամին, որովհետև Հայաստանի մանուկներ հիմնադրամը այո իրականում շատ մեծ ներդրում է ունեցել Հայաստանում մասնագետների զարգացման կրթական համակարգում եւ ուրախ եմ, որ այս ամենը շարունակական է եւ դեռ շարունակենք միասին աջակցել եւ զարգացնել Հայաստանի հատկապես մարզերը եւ հնարավորություն տալ աշակերտներին ունենալ smart կենտրոնների նման կենտրոններ. Samuel and Natalie, just to conclude also today's conversation, I'd like to thank you very much for accepting the invitation to participate on Education from Inside, to share with your own experience and to give our listeners and followers a little bit of understanding how sport and healthy lifestyle can help you to benefit in the future and gain your own self. Շատ շնորհակալություն եմ հայտնում ձեզ միանալու համար, ուզում եմ նաև ցանկանամ այս դժվարին ժամանակաշրջանում առողջ լինել ամենակարևորը։
Shad Shnoragalachun. Thank you, Sudhan. Thank you, Rima. Շնորհակալություն չես Ռիմա եւ Սուրեն, շատ ուրախ եմ որ ասարտության հետ գտնանցնել։ Thank you for having us. Շնորհակալություն, ուզում եմ շնորհակալություն հայտնել Dasaran կրթական ծրագրի փոխնախագահ Ռիմա Սարգսյանին այսօրվա պրոֆեսիոնալ թարգմանության եւ մեզ օգնելու համար։ Ռիմա ջան, thank you. Thank you Ռիմա։ Ամենից Okay, thank you սիրելի այսքանով ուզում առողջ եղեք։ Ուզում եմ ավարտել այսօրվա թողարկումը, կարծես շատ հետաքրքիր ստացվեց, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր բանախոսներին եւ սիրելի ուսուցիչներ, հետաքրքիր է, բայց կարծում եմ, որ բացի նրանից, որ մենք անընդհատ սովորեցնում ենք մեր երեխաներին եւ փոխանցում նրանց կրթության կարեւորությունը, զուգահեռ պետք է անպայման փոխանցել նրանց ակտիվ ապրելու, առողջ ապրելու եւ առողջ ծնվելու մասին, որպեսզի սա նույնպես դառնա երեխայի առօրյան։ Շնորհակալություն, սիրելի հետևորդներ, առողջ եղեք, կհանդիպենք հաջորդ 5 շաբթի։